Զոհված օդաչուների խիզախությունը փրկեց Ռուսաստանը, հայտարարում է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, Վագներ խմբավորման արդեն իսկ ասացված ապստամբությունից օրեր անց։ Միայն հունիսի 27-ին Վլադիմիր Պուտինը 3 անգամ ելույթ է ունեցել խոսելով Վագներականների սպանության մասին, շնորհակալ ապստամբության մասին, սպանություն միայն եղավ ռուսական ուժայինների շրջանում, նա շնորհակալություն էր հայտնում ռուսաստանցիներին ուժային կառույցներին միասնականության համար, մարտաֆիլմ հիշեցնող Վագներականների ապստամբների այդ խմբերը գրեթե առանց դիմադրության վերահսկողության տակ են վերցրել Ռոստով քաղաքը, Վորոնեժը, ռազմական կարևոր օբյեկտներ և գրեթե 200 կիլոմետրի վրա են Մոսկվայից։ Սա Պուտինի սպառնալիքին, որ կոշտ միջոցներ են լինելու նրանց նկատմամբ, Վագներ խմբավորումը պատասխանում էր, թե նախագահ սխալ որոշում է կայացրել և Ռուսաստանը նոր նախագահ կունենա։ Պուտինի նախկին խոհարար Եվգենի Պրիգոժինը և նրա ղեկավարած Վագների վարձկանները դեպի Մոսկվա արդարության երթի մի քանի ժամվա ընթացքում հասցրին խոցել 6 ուղղաթիռ, 1 ինքնաթիռ և, ինչպես նշեցի, 1 տասնյակից ավելի զինվորականների։ Լուկաշենկոյի միջնորդությամբ ապստամբությունը դադարեցնելուց և Բելարուս տեղափոխվելուց հետո ապստամբների ղեկավար Պրիգոժինը հայտարարում էր, թե կանգ են առել մեծ արյունահեղությունից խուսափելու նպատակով և զուտ մտադրության ցուցադրությունը բավարար էր։ Չնայած այս ապստամբության փորձից հետո ռուսական պետդուման օրենքով արգելեց մասնավոր ռազմական կազմակերպություններին հավաքագրել բանտարկյալների հարցը, սակայն անհայտ է մնում նույն Վագներ խմբավորման ճակատագիրը, արդյոք նրանք կշարունակեն այս կազմով իրենց գոյությունը, կմնան Բելարուսում, թե ինչպես Պուտիններ նրանց առաջարկում կվերադառնան ընտանիքներին պաշտպանության նախարարության հետ, միգուցե պայմանագիր կնքեն։ Այս կոչից հետո դեռևս չի կազմալուծվել այս խմբավորումը, ավելին պահպանում է մարդ ունակությունը գտնվելով Բելարուսում։ Ինչպես հնարավոր դարձավ ռազմական հեղաշրջման փորձը կուրտ տոտալիտար համակարգ ունեցող Ռուսաստանում, արդյոք սա ապստամբության վերջին փորձն էր, և Ռուսաստանի ներքաղաքական, ինչպես նաև ուկրաինական պատերազմի թատերաբեմում տեղի ունեցող իրադարձությունները ինչ հետևանքներ կարող են ունենալ Հայաստանի Հանրապետության Արցախի համար։ Factor TV-ում հրավիրել են քննարկում, որին մասնակցում են Անդրեաս Ղուկասյանը, հայ կառուցողական կուսակցության ղեկավար, Դավիթ Խաժակյանը, Լուսավոր Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ, Արապապյանը, ազգային ժողովրդավարական ՊՊՌ-ի խորհրդի անդամ և դիվանագետ, Կարեգին Միսկարյանը, ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն, և Նինա Կապետյանցը, Հելսինկյան ասոցիացիայի նախագահ և իրավապաշտպան։ Պարոն Խաժակյան, վստահ եմ դուք հետևում եք այս իրադարձություններին, ընդհանրապես ինչպես հնարավոր եղավ նման ապստամբություն, նման մասշտաբի զինված ապստամբություն, և եթե Հայաստանի վրա հետևանքներին գանք, ինչպիսին դրանք կարող են լինել։ Սովորաբար նման երևույթներ տեղի են ունենում հենց այն երկրներում, որտեղ թվում է, թե բոլոր հնարավոր ձգանները ձգված են, և հենց այդտեղ ծագում են նման տարաձայնություններ, մեղմ ասած, և անկեղծ ասած երկրի ներսում և դրանից դուրս մասնավոր զինված կառույցների գործունեությունը ինքնին մեղմ ասած զարմանալի է։ Հայաստանի մասով ազդեցությունը բնականաբար առաջին միտքն է, որ կարող է գալ յուրաքանչյուր հայաստանցու մտքին, և վստահ չլինելով, որ այդ ապստամբությունը կհասնի իր նպատակին, բայց նաև դա չբացառելով, առաջին բանը, որ եկավ իմ մտքին, այն էր, թե որքան լավ է, որ վերջին տարիների վարած քաղաքականության արդյունքը, որը թեպետ տալիս է քննադատությունների բազմաթիվ ուղղությունների տեղիք, այդուհանդերձ մենք բոլոր ձվերը չենք դրել մեկ զամբյուղում, և այնպես չի, որ ակնկալում ենք, որ մեր ունեցած բոլոր հարցերը պետք է ռուսական միջնորդությամբ լուծվի, քանի որ կներեք Արցախում ռուս խաղապարներ են Հայաստանի սահմանների վրա։ Բոլոր այդ գործոնները հաշվի առած, այսինքն մենք ունենք կախվածություն, և ես համոզված եմ ցանկացած նման տիպի անկայունություն, ընդ որում ասեմ ձեզ, անկայունություն, որ չի տանելու Ռուսաստանի ժողովրդավարացման գործընթացին, այսինքն հասկանալ չէ, եթե ռազմական որևէ խմբավորում գնում է նման գործողությունների, չի հաստատելու լիբերալ կարգեր, դա այնպես չի, որ Ռուսաստանի ներքին ընդդիմություններ դա անում։ Միանշանակ վտանգավոր էր, այսինքն և դրա հետևանքում կայացած նոր համակարգը կլիներ մեզ համար ոչ բարենպաստ, և այդ ցնցումը ինքնին, և լավ է, որ մենք
ունենք բալանսավորած համակարգ, որը մեր ռիսկերը գոնե կմինիմալացնեն հնարավոր բոլոր երկրների դեպքում։ Այսինքն ռիսկերի կառավարման իմաստով մենք գոնե գիտենք, որ ունենք այլ հարթակներ բանավիճելու եւ այլ երկրություններ, որոնք մի քիչ ավելի կայուն ներքին իրավիճակում են, որոնք որոնց ներկայությունը թեպետ գետնի վրա չէ այնքան ինչքան Ռուսաստանինն է, բայց այդուհանդերձ այդ ներկայությունը կա եւ դա հավասարակշռող գործոն է։ Շնորհակալ եմ, Բաղուկ Ասյան, փաստորեն Հայաստանի համար Վլադիմիր Պուտինի իշխանությունից ավելի կոշտ ռեժիմ կարող էր հաստատվել Ռուսաստանում, ինչպես հասկանում ենք պարոն Խաչակյանի գնահատականներից, ինչի ծվեց այս ապստամբությունը եւ Հայաստանի համար այդ անկայունությունը, եթե շարունակվի, եթե Ուկրաինան Ռուսաստանը թուլանա, ավելի թուլանա, ինչպիսի հետևանքներ կարող են լինել։ Ռազմական ճգնաժամից ծնվեց այս ապստամբությունը, ռուսական բանակը չկարողացավ 22 թվականին գրավել Կիևը, տապալվեց այդ հարձակման օպերացիան եւ լուծում գտնվեց դիմել քրեական աշխարհին։ Հասկանալի է, չէ՞, որ քրեական աշխարհի ղեկավարների համաձայնության բացակայության պարագայով որևէ մեկը չէր կարա կամավորական բանտերից ներգրաված լիներ այդ Վագների ջոկատներում, այսինքն քրեական աշխարհի ղեկավարները համաձայնվել էին ինչու, որովհետև Վագները դա պետական կառույց չի, այսինքն պագոնի հարց ունեն, չէ, այդ բոլորս գիտեն քրեական մշակույթի էլեմենտներից մեկն էր, եւ Պրիգոժինը այդպես էր համոզում, ինքը դարձավ պետության եւ քրեական համայնքի ղեկավարների մոդերատորը, միջնորդը ինքն էր դիմել այդ մարդկանց, ստացել այդ մարդկանց համաձայնությունը եւ ըստ էության իր հաստարկները նա էր, որ սա պագոնով ծառայություն չի, այսինքն կարող են թույլ տալ հանցագործներին Վագներում ծառայել կոնտրակտով, դա մասնավոր ընկերություն է, եւ երկրորդ ինքը երաշխավորում էր, որ թնդանոթային միս չեն դառնա։ Բախմուտի մսահացը մտածվել էր որպես օպերացիա, որը հնարավորություն կտա ռուսական բանակին վերակազմավորվել, լրացուցիչ մոբիլիզացիայով 400 000 զինվոր պատրաստել, տեխնիկա համապատասխան եւ այլն, եւ ստեղծել հնարավորություններ պաշտպանական օպերացիայի համար, որովհետեւ հետ հարձակումը Ուկրաինայի ակնհայտ էր, որ լինելու է պատասխան քայլը։ Այդ մարդիկ կատարեցին իրենց պարտքը, այսպես ասած, Ռուսաստանի արչեր 15,000 հանցագործ մահացավ Բախմուտի մսաղացում, մոտ 20-30,000 դարձան ինվալիդ, վիրավորվեցին եւ այլ։ Քրեական աշխարհի ղեկավարները պրետենզիա ներկայացրեցին Պրիգոժինին, որ այն դրույթը, որ իրենք չպիտի թնդանոթային միս դառնային, ըստ էության չի կատարվել, որտեւ եթե այդքան զոհեր լինեին հանրության, այսպես ասած, դիրույթում, հասկանալի է, որ պետական ռեժիմի վիճակը վատ կլներ, իսկ հանցագործների մահը ոնց որ չի ազդում այդպես սոցիալական լայն խավերի վրա։ Գնայք, հիմա այս ապստամբությունը չխեղդվեց բնում, ինչպես ասում են, ապստամբությունը առաջացավ այն պատճառով, որ Պրիգոժինը ստիպված էր հնչեցնել պրոբլեմներ, սա վերջն էր, եւ եթե նայեք, արդեն 4-5 ամիս ինքը խոսում էր Շոյգուի եւ Գերասիմովի թերացումների մասին, որպեսզի բացադրի քրեական ղեկավարներին աշխարհի, որ ոչ թե ինքն է մեղավոր, այլ կան ուրիշ ղեկավարներ, որոնք որ մեղավոր են, բաներ չկան, արկեր չկան, նկարեց այդ զոհված մարդկանց մարմինները, քֆուր տվեց բանին, Շոյգուին, ասեց արկերը բերեք եւ այլն եւ այլն։ Այդ մասով այդ կոնֆլիկտը պայմանավորված էր հենց ընտրած ձևով, ինքը այդպես էլ պիտի հավանաբար ավարտվեր։ Պաշտպանության կլինի։ Պաշտպանության նախարարությունը հուլիսի 1-ին դրեց պայման, որ պետք է բոլոր կամավորականները կնքեն պայմանագիր արդեն պետության հետ, եւ Վագները կանգնեց իր այդ քրեական հատվածը փաստի առաջ, որ իրենք պիտի դառնան պագոնավոր։ Այսինքն այստեղ արդեն ապստամբությունը դառնում էր անխուսափելի։ Պրիգոժինը այդ առումով գտնվում էր մի ինչ որ իրադարձությունների, այսպես ասած, շղթայի մեջ, որտեղ ինքը արդեն ոնց որ ասած քրեական աշխարհի եւ պետության արանքը մնացել էր, եւ այո, պետք է որոշերում հետ էր, եթե ինքը որոշեր, որ պետության հետ է քրեական համայնքի դեմ, դա իր համար կլներ միանշանակ
մահապատիժ եւ հակառակը ուներ ինչ որ շանսեր ինքը ընտրեց ապստամբությունը, տեսանք որ էլի կլինի ապստամբություն, թե ինչ բացահայտեց ապստամբությունը, ապստամբությունը բացահայտեց սոցիալական վակուումը Պուտինի շուրջ, այսինքն ոչ արտաքին քաղաքական օժանդակություն, այդ տեսանք Հայաստանը չհասցրեց իր զորքերը ուղարկել, Ղազախստան հասցրինք մտնել ՀԱՊԿ-ի, հա, իսկ այդտեղ արագ ամեն ինչ դաց, իսկ մի հուսահատվեք, սոցիալական օժանդակությունը, որը որ հիմա ինչ են այդքան շատ շնորհակալություն ասում բոլորին ոչ մի բանի համար, որովհետև ապստամբության սկզբից սկսվեց տապալվել ամբողջ համակարգը, զինվորները հանձնվում էին, ՖՍԲ-ի աշխատակիցները փախչում էին, օլիգարխները տոմսեր էին առնում, այդ թվում Հայաստան, հա, ինչ որ բարձր գներով եւ այլն եւ այլն, այսինքն համակարգը բլվեց, հլը հարվածը չկար, մենակ ձեռքը տարան, որ խփեն, էլի արդեն պարզվեց, որ այնտեղ մենակ Պուտինն է Պեսկովի հետ կանգնած ու մարդ չկա պաշտպանելու համար։ Եվ Տիկին Զախարովան եկեղեցում գնացել է։ Տիկին Զախարովան եկեղեցում, այո։ Սա ամենամեծ խնդիրն է, որը հիմա փորձում են զվաղել, որ ցույց տան, որ իբր թե այդ բան չկա։ Ինչուսպես արագ ավարտեց, որովհետև եթե պատկերացրեք 1 օր, 2 օր, 3 օր տևեր, արդեն վագներականների կողքը կանգնած կլինեն քաղաքացիներ։ Ռոստովում արդեն սկսել էր այդ գործընթացը, մարդիկ ջուր էին բերում, բան էին բերում, էլի։ Մենք այդ տեսել ենք մեր Երևանի օղոցներում Սասնա ծրերի ժամանակ, երբ որ հանրությունը չէ սկսեց աջակցել Սասնա ծրերին, դուրս եկավ Կարքախոսով Սերժ Սարգսյան հերացիր եւ այլն, եւ այստեղ հայ եւ առաջանում է ավտորիտար, ես ուզում եմ շեշտեմ, համակարգի չկնաժամ, տոտալիտար համակարգը պահանջում է մարդուց անընդհատ հավատարմություն ցուցաբերել ռեժիմին, ավտորիտարը ասում է, մենք իշխանությունը մեր ձեռնա, երկրի ռեսուրսները մեր ձեռնա, դուք գնացեք ինչ ուզում եք արեք, տարբերությունը եւ արդյունքը ավտորիտար ռեժիմի լինում է այս, երբ որ կրիզիս է առաջանում հանրության համար, միևնույն է, դու կլնես, Պրիգոժինը կլնի, Պողոսը կլնի, ով կլնի։ Շնորհակալություն, պարոն Պապյան, մեր հանրությունում կար, կվերադառնանք պարոն Ուկասյան, կար այսպիսի քննարկում, որ մի մասը ասում էր, որ մի ուրախացեք Ռուսաստանի անկայունությամբ, որովհետև դա բացական հետևանքներ բերելու է Հայաստանի ուղղությամբ, եթե Պուտինի ռեժիմը գնա, գալու է Պրիգոժինի ռեժիմը, որը Հյուսիսային Կորեան է, այսինքն Հայաստանի համար լավ չի լինելու մեղմ ասած։ Կար իհարկե նաև խում, որ պնդում է, որ եթե այս ռեժիմը տապալվի, ամեն դեպքում դա հնարավորություն է Հայաստանին շունչ քաշելու եւ մի քիչ այսպես ազատ զգալու։ Ձեր գնահատականը ո՞րն է։ Ես ավելի հակված եմ երկրորդ տեսակետին, որովհետեւ Պուտինը պիտի գնա։ Սա դեռ առաջին արարն է։ Կարևոր չի թե ով պետք է գա իրեն։ Ոչ, կարևոր չէ, որտեղ երկիրը մնալու է բռնատիրություն, բռնապետություն, բայց իր պարտությունը ուկրաինական պատերազմում հանգեցնելու այդ երկրի կարգավիճակի էական իջեցման, դենացիֆիկացիայի, դեմիլիտարիզացիայի եւ մի շարք դերերի։ Այսինքն այն Ռուսաստանը, որին մասին բոլորը խոսում են ինչ որ տեղել էսպես վերամբարձ ոճով, չի լինելու, դա արդեն ակնհայտ է։ Թե այդ պարտությունի ձևով կձևակերպի մանրամասները, դժվար է այսօր ասել, արդյոք դա կլինի հերթական Վերսալը, թե կլինի Պոտսդամի նման մի բան Գերմանաստանի, բայց որ այն, որ Ռուսաստանը արդեն այս, ու կոչենք ապստամբություն, խռովություն, ներկայացում, տարբեր մոտեցումներ կա, սանից դուրս է եկել մի աստիճան եւս վարկաբեկված, դա փաստ է։ Որովհետև երկիր, որտեղ 10,000 հանցագործ, շատերն ասում են 5-ից 6,000, կարող է 700 կիլոմետր ճանապարհ անցնի եւ բանակը ոչ մի կրակոչ չարցակի եւ հանձնվի, եւ ըստ էության սա ներքին համաձայնությամբ եղավ։ Հիմա մեդալներ կտան, ասացում ես նկատեմ ժամանակա, որ հերոսություն արդեն Շոյգուն մեջ տեղ է եկել, ասում են շնորհակալություն, բայց պարզ է, չէ՞, սա ներքին, այսինքն ինքնին ապստամբության արմատները գալիս է այն Վերնախավի դժգոհությունից, որը դժգոհ էր Պուտինի քաղաքականությունից, որտեղ Պուտինի քաղաքականությունը բերել է նրան, որ այդ Վերնախավը ամենատուժողն է, որտեղ այդ մարդիկ, ինչպես մի միլիարդ հատեր ասեց, ասեց, ես ինչ օգուտ, որ 4 միլիարդ բանկում փող ունեմ, երկու հատ էլ դղյակ Ժնևի ափին, բայց եթե քարտով չեմ կարում ռեստորանի աշիվ փակեմ,
ես պատժամիջոցները առաջին հերթին իրենց դեմ են ուղված։ Այս սովորական ոչինչ չունեցող գյուղացին քաղաքացի Ռուսաստանում գուցե այդքան չզգա իր վրա, դրամալել գովում են Պուտինին։ Բայց կնեք չափազանցված չի ձեր այդ տեսակետը, որ ինչ վատ բանը լինի Պուտինի իշխանության հետ, մեզ համար դա լավ է, որովհետև ես չասեցի ինչ վատ բան լինի։ Պուտին քարակուսի կարող է գալ, էլի պարոն։ Չէ, չի կարող գալ, որովհետև Պուտին քարակուսի գալու համար այն առնվազն պիտի ունենա Պուտինի սկզնի իշխանության ազդեցությունը, երկիրը պիտի լինի գոնե նավթի այդ բարձր գներով, որտեղ Պուտինի լեզուն երբ երկարեց, երբ նավթի գները բարձացավ։ Ռուսաստան սովորությունը պարբերաբար կանգնում է սովի և կործանման առաջ, արևմուտքը փրկում է, հենց կշտանում են դուրս են գալի արևմուտքի դեմ, այլևս դա չի լինելու։ Շնորհակալություն, պարոն Խաչակյան, դուք համաձայն եք այս գնահատականի հետ։ Ես մտաբերում էի Պուտինից առաջ եղած ժամանակահատվածը Ելցինի, երբ թվում էր, թե Ռուսաստանում գնում են ազատականացման գործընթացներ, բայց ամեն ինչ այդպես տեղի չունեցավ, ավելին, երբ այդ նույն օրերին ես օրինակ լսում էի նախկին օլիգարխ Խադարկովսկու հարցազրույցը, որ ասում էր, ոչինչ թող այդ փոփոխությունները տեղի ունենան, վերջում մենք լիբերալներս կօգտվենք։ Ես տենց օրինակներ շատ քիչ կարող գտնեմ, երբ որ ռազմական խունտան գալիս ինչ-որ գործ է անում, հետո ասում է եկեք լիբերալներ, եկեք օգտվեք, ես երկիրը ժողովրդավարացրեք, այդպես չի լինում, կարող է ավելի խորացման գնալ, որը ես չբացառող սցենար է, իսկ Պրիգոժինի դեպքում առավել ևս, նույնիսկ եթե ընդունենք, որ նպատակը հենց այդպեսին էր։ Շնորհակալություն, Տիկին Կարապետյան, թվում էր, թե Վլադիմիր Պուտինի իշխանությունը շատ կարծր է և ով պետք է համարձակվի զինված ապստամբություն բարձրացնել մի մարդու դեմ, որը կամ սպանել է ընդդիմադիրներին, կամ վտարել է երկրից, կամ բանտարկել է, այսինքն մեկը, որ փորձում է անգամ պատերազմ բառը ասել, նրա ճակատագիրը շատ մշուշոտ է, շատ մեղմ ասած։ Ձեր գնահատմամբ ինչպես եղավ, որ տոտալիտար կամ բռնապետական ավտորիտար համակարգը տվեց այսպիսի ճակեր, այսպիսի խնդիր առաջացավ։ Չէ, որ մեզ մոտ էլ նաև 20 թվի պատերազմից հետո ասում են, չէ, ինչքան մենք լինենք ավտորիտար, իբր ժողովրդավարական ենք 20 թվական, եթե ժողովրդավարական ենք այդ պատճառով պարտվեցինք, եթե լինենք ավտորիտար, հաստատ չենք պարտվի, այդ տեսեք Պուտինի ամուր ձեռքով իշխանությունը մեզ ցույց է տալիս լավագույն մոդելը պետության։ Սա հենց այդ միֆերի կոտրման պրոցեսը տեղի ունեցավ, ցույց տվեցին, որ իրականում նախ դիկտատորական ռեժիմները իրենք երաշխավոր չեն պետության ոչ սուպեր դիրժավա, սուպեր գերտերություն լինելու հետ կապված, և դիկտատորները այնպես չի, որ հավերժ են, և այդ դիկտատուրան այնպես չի, որ հավերժ է լինում, և Պրիգոժինը ընդամենը 24 ժամում կարողացավ կոտրել այդ միֆը, որ Ռուսաստանի Դաշնությունը գերտերություն է, և Պուտինն էլ հանճարեղ միակ անփոխարինելի տղամարդն է, ոչ միայն Ռուսաստանում, այլ ամբողջ աշխարհում։ Միակ տղամարդը։ Միակ տղամարդը։ Մենք ստեղ մի հատ տղամարդ ունենք, որ Հայաստանի մասշտաբով էլ միակ տղամարդ իրան հայտարարում, սա էլ հայտարարում իրան ամբողջ աշխարհի միակ տղամարդը։ Այդպես չէր, և ընդամենը մի բան էլ այլ շատ կարևոր, ընդամենը մի պովր, ընդամենը մի խոհարար, իր հանցավոր խմբով կարողացավ ապացուցել ուղիղ հակառակը, ու ինչի էր կարևոր, հա, այդ տիպի տարածաշրջանում, այդ տիպի երկրները կառավարելու համար դու պիտի ունենաս ուժ և հեղինակություն, ավտարիտետ ասվածը, հիմնականում նաև կրիմինալ, այսպես բաղադրիչներով ավտարիտետ պրոցեսը պիտի ունենաս, եթե դու դա չունես, իսկ Պուտինը դա այլևս չունի, չուներ շատ ավելի շուտ, ես կարծում եմ, որ այդ թվում նաև 20 թվականի պատերազմից հետո, երբ Հայաստանի պատերազմից հետո, երբ հարցականի տակ դրվեց իր ինչպիսի ռազմավարական գործընկեր լինելը, և դրանից հետո մի քանի դեպքերով իրադարձություններով ապացուցվեց, թե ինքը ինչ ռազմավարական գործընկեր կարա լինի, իրան զենքի զինատեսակի կասկածի տակնելու, այլ բազմաթիվ պրոցեսներ, այլ չեմ ասում, թե Ուկրաինայում այդ խայտառակ պարտությունը, որ իրանք հիմա կրում են, թեպետ մեծ շարժ առայժմ չկա, բայց դա ընդհանրը ժամանակի խնդիրը։ Պրիգոժինն էլ այն վերջի շերեփը, հա, վերջի պտղունց աղը լցրեց այդ պրոցեսի վրա ու ապացուցեց, որ ինքը չունի այդ հեղինակությունը, ինչով է դա մեզ համար կարևոր, որպես ռազմավարական գործընկեր ընտրելու համար, կամ լավ, այնքան հարց ստեղ խոսացին, այնքան բան մասին եմ ուզում խոսամ, համեցեք, Հայաստանի հետ կապված ինչու է դա կարևոր, հա, ինչ կարող էր օգտակար լինել այս պրոցեսներում, այո, այնտեղ չեն գալու ժողովրդավարական, որովհետև այդ երկրում ցավալիորեն ժողովրդավարական ուժերը դեռ երկար ժամանակ չեն կարողանալու գան իշխանության, դա փաստ է, այնտեղ կարող են լինել մեկը մյուսի հետևից սմուտ ակոչված պրոցեսները, քաղաքացիական պատերազմ, որը ինքնին շատ վատ բան է, բայց իրենք են ընտրել այդ ճանապարհը,
Հայաստանը այդ ընթացքում հնարավորություններ ունենալու այդ ազատ լուֆտներ ունենալու, ազատ ժամանակներ ունենալու, որ իրանք ներսում իրանք գործերով խառնված են լինելու եւ մենք հնարավորություն ենք ունենալու այդ լուֆտ օգտագործելու, եթե մեր իշխանությունները առհասարակ նման նպատակ ունեն։ Դեթեք, խոսեք, տեսեք, այ այստեղ կամ մի բանավեճ մեր հանրությունը, որ այդ անկայունությունը, որ դուք առաջարկում եք Հայաստանը օգտվի եւ ինքնիշխանության քայլերանի ժողովրդավարություն ամրապնդի այլ գործընկերների հետ օգտագործի զարգացնի իր հարաբերությունը, ոչ, դա անկայունության շրջան է Ռուսաստանում եւ հետեւաբար նաեւ Հայաստանում, այսինքն դա վտանգավոր շրջան է, ոչ թե օգտվելու շրջան եւ ոչ թե Հայաստանը պետք է կտրուկ քայլերանի, ասենք հապկից ետը մեզ դուրս գա, այլ ոչ, այսպես սպասենք ինչ կլինի, կամ աղոթենք, կամ չգիտեմ։ Չէ, աղոթել պետք է, աղոթելը թողեք հոգևորականներին, թող իրանք աղոթեն։ Այս ժամը պետք է հասկանալ, որ մեր հարևանները, ճիշտ է, քաղաքական գործիչներ են, այստեղ ես ներողություն եմ արկե խնդրում, բայց մեր հարևանները այնպիսի հարևաններ են, որ իրանք հասկանում են միայն ուժ եւ հեղինակություն։ Ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը, ոչ մի ուրիշ լեզու, բացի ուժից։ Ինքը չի հասկանում, խոսքը մեր ուժի մասին չի իհարկե։ Եվ որպեսզի Ռուսաստանը կարողանա այստեղ կարգավորի ինչ որ պրոցեսներ ռելսերի վրա դնի Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը ապահովի, ինքը պիտի ունենա որպես պետություն եւ որպես ղեկավար պիտի ունենա բավարար ուժ եւ այսպես կոչված ավտորիտետը։ Ինքը այլևս ավտորիտետ չունի, ոչ երկիրը, ոչ էլ անձնապես Պուտինը։ Հետևաբար Հայաստանը պիտի ունենա այնպիսի գործընկերներ, չեմ ասում գնա մտնի ՆԱՏՕ, դա էլ ուրիշ ծայրահեղություն է, բայց ունենա այնպիսի գործընկերներ եւ այդ առաջարկները բարբերաբար մշուշոտ ուղիղ կամ արդեն չգիտեմ ոնց հնչում են տարբեր հարթակներից, որպեսզի կարողանա օգտագործել սպահը A, օգնելու վերջապես Ռուսաստանից, B, անվտանգությունը վերջնականապես կարողանա հասկանալ ում հետ ապահովու։ Սա այն քիչ շանսերից է, որը մեզ տրվել, կարար տրվել, եւ ես անկեղծորեն շատ ուրախ եմ, որ շատերի համար պարզ դարձավ, որ Ռուսաստանը այլևս գերտերություն չի։ Այստեղ մի հարց էլ կա եւ պարոն Իսկարյանը սպասում է Հայաստանը ՀԱՊԿ-ի ԵՏՄ-ի, այսինքն ռուսական ինտեգրացիոն միավորների անդամ է, Բելարուսից հետո ոնց հասկանում ենք ամենաինտեգրվածն են, եթե հավատանք որոշ միջազգային պետություն լրատվամիջոցների հետազոտություններին, սա ինչ է նշանակում Հայաստանի համար, որ մեր թիվ 1 գործընկերը այսպիսի անկայունության շրջանում է, պատերազմ, ներքաղաքական խնդիրներ հերիք չի, նաև ավտորիտար օրակարգեր է առաջ քաշում, միութենական պետություններ, նման-նման բաներ, հա, այսինքն սա ինչ պրոբլեմներ է առաջացնում մեզ համար որպես պետություն եւ հակակայլերը ձեր կարծիքով։ Սրա ամենալավ, այսպես քննարկման առարկան դարձավ վերջերս կոնգրեսում քննարկում էին Արցախի հետ կապված խնդիրը եւ ամենակարևոր շեշտադրումը ինձ համար որը դեղ արվեց, որ ժողովրդավարական Հայաստանն ու Արցախը, թեպետ ես ինքս այդ կանել համաձայն չեմ, որ մենք իմ երազած ժողովրդավարական Հայաստանում ու Արցախում նույն վիճակն է, բայց ամեն դեպքում շեշտվում էր, որ ժողովրդավարական Հայաստանն եւ Արցախին այսպես թողել են բանի, հա, նարաստիրզանի, ոնց են ասում, հոշոտման են թողել, հա, մենք կարող ենք այդպիսի քայլեր անել, մենք որպես ժողովրդավարության պաշտպանողներ այդպիսի քայլի կարող են գնալ, թե չէ։ Սա իհարկե պետական այսպես գուցե վերջնական որոշում չի որպես այդպիսին, բայց առհասարակ բոլոր իրավիճակներում մեզ աջակցելու հիմքում դրվում է այն, որ Հայաստանը փորձում է գնալ դեպի ժողովրդավարություն։ Եվ եթե մենք շարունակում ենք մնալ ավտորիտար ռեժիմի այսպես բուրըն ֆանատները, դա չի կարող արձագանք չտալ։ Մեզ աջակցության ներառյալ ոչ միայն ֆինանսական, այլ հատկապես այս պահին ռազմական եւ անվտանգային հարցեր լուծելու համար մեզ խանգարում է հենց ՀԱՊԿ-ը եւ մնացած այդ բոլոր կառույցները իրենց այդ համագործակցությունը։ Էլ չտեսնել, չպատկերացնել, ուղղակի ես չեմ պատկերացնում, էլ ոնց է պետք բացատրել, ասում եմ, մատովել են ցույց տալի, չեն կարողանում անցնել, որ խնդիր կա այստեղ։ Ձեզ, պարոն Իսկարյան, արտոնյալ կարգավիճակ ենք տալիս, ես որևէ հարց չեմ տալիս, ասացեք ինչ ուզում եք, որովհետև բազմաթիվ հարցեր հնչեցին այստեղ։ Բոլորի հետ համաձայն։ Ասենք պարոն Ղուկասյանին ուրեմն։ Միջայլոց պարոն Ղուկասյանի թեզը, տեսակետը կապված Պրիգոժինի այդ թվացալ ապստամբության հետ, ես ամբողջովին կիսում եմ, այդտեղ Պրիգոժինը իր մաշկը փրկելու համար այլ ելք չուներ, այդտեղ դավադրության տեսություններ են տարածվում, իբր Պուտինը շատ ուժեղ կրկես է եւ կինո ենք նայում այսպես։ Հա, չէ, նո, մտածված, մշակված էր, դա հատուկ էր արվում եւ այլն, այդտեղ լրիվ ես համաձայն եմ, որ ընդհանրապես սա այդ արդարության երթը իր մաշկը փրկելն էր, արդարությունը հիմքում դրված, եւ ոչ միայն իր
տևական ժամանակ ինքը ասում էր, որ այսինքն ինքը մնացել էր Կրեմլի եւ այդ հանցագործ աշխարհի արանքում, Կրեմլը ասում էր, եթե դուք այդտեղից դուրս գաք, մենք ձեզ որպես դասալիկ կդիտարկենք եւ համապատասխան պատժի կենթարկվեք, իսկ այն մյուս կողմից էլ պարզ էր, որ իրենք ընդհանրապես հնդանոթի միս էին։ Մյուս հարցը կապված Հայաստանում տիրող այդ մտահոգությունների հետ, որ Կրեմլը, եթե չլինի, մենք խնդիրներ կունենանք, այդ թեզը հիմնականում առաջ են տանում ռուսը չլինի, թուրքը մեզ կուտի թեզի կողմնակիցներն ու ջատագովները։ Միանշանակ Ռուսաստանի հետ մեր բոլոր տեսակի հարաբերությունները մեզ համար խնդիր են, թե տնտեսական, թե քաղաքական, թե ռազմական անվտանգության։ Շատ պրիմիտիվ մի հարց, լավ էր, որ Պուտինի դեմ ռազմական ապստամբություններ, թե վատ էր Հայաստանի համար։ Հայաստանի համար ոչ մի բան չէր։ Ինձեր ինքը Պուտինը, ես ասում եմ, այդ ռեժիմը քանդվելը մեզ օգուտ է, թե օգուտ չի։ Ես կարծում եմ, որ ով է գալու դրանից հետո։ Չէ, մենք չենք որոշողը, թե այնտեղ ով գա, ռուս ժողովուրդը որոշել է, որ ինքը ստեղծելու այնպիսի միջավայր, որտեղ իրենց փորը կուշտ է լինելու եւ բոլոր հարցերի պատասխանները լինելու է մի մարդու մոտ։ Հիմա դա իրանց ընտրությունն է կամ իրանց պարտադրված է, դա էլի իմ մեր որոշելու հարց չի, բայց այն միջավայրը, որ ձևավորվել է Ռուսաստանում, ինքը թույլ չի տալիս հույս ստացել, որ առաջիկայում այնտեղ հնարավոր է ժողովրդավարական ուժեր գան իշխանության։ Հետևաբար մեզ որպես պետություն, որպես ժողովուրդ, որը ալտերնատիվ չունի ժողովրդավարությունից զատ, Ռուսաստանի հետ համագործակցությունը ավտորիտար այդ ռեժիմի հետ, այս կարգի խորը եւ համապարփակ համագործակցությունը միայն վնասում է։ Միայն վնաս է մեզ ու մեզ թույլ չի տալիս իրապես ինտեգրվել եվրոպական այն պետություններին, որոնք ինչպես նշվեց, կարծում եք Հայաստանի իշխանությունները չեն հասկանում այդ վնասները Ռուսաստանի հետ կից լինելու եւ ինչու քայլեր չեն անում այդ բարակայում։ Հայաստանի իշխանությունները իմ կարծիքով մի խնդիր են լուծում, որ հանկարծ ոչ մի բան չլինի, այսինքն իրենք ոչ թե առհասարակ, ինչքան քիչ բան լինի, այդքան լավ, իրենք հիմա իշխանության են, ինչքան քիչ փոփոխություններ լինեն, ինչքան քիչ, բայց շատ հաճախ իրենցից չի կախված ինչ կլինի Ռուսաստանը։ Ահա, դրա համար իրենք այդ դեպքում ոչ մի բան չեն անում, մյուս դեպքում չեն անում ոչինչ։ Պարոն Խաշակյան, համաձայն եք այս տեսակետը։ Հետաքրքիր ձևակերպում էր, որ ոչ մի բան չլինի։ Ես ակարծում եմ այն դեպքն էր, որ այն շքերթի մեջ, որ աշխարհում տեղի էր ունենում, երկրների մի մասը զրուցում էին Պուտինի հետ եւ համախոհություն հայտնում, մյուս մասը ասում դա ձեր ներքին խնդիրն է, երևի ես ուզում եմ, դե Բելարուսան ասեմ, Թուրքիան, այո, Թուրքիան, այո, Հյուսիսային Կորեա, այո, ուզում եմ ասեմ, այդ միջազգային երկխոսության մեջ ես երբ մտածում էի, որ առիթը ստեղծվի, որ մեկ Հայաստանը պետք է ասի, երևի ժամանակը հեռախոս ձեռախոսին չպատասխանելն էր, եւ այս պարագայում ես կարծում եմ իսկապես մեր դերը լուր հետևելներ, որովհետև մենք մեր տնային աշխատանքը լավ կամ վատ արդեն կատարել ենք, դա բալանսավորած արտաքին քաղաքականություններ մինչև այդ պահը, բայց ես խոր ամոզմունք ունեմ, որ այդ վակումը, որը կստեղծվեր, Հայաստանը չէր կարողանա դրանից օգտվել։ 4 պետություն կա այս տարածաշրջանում, չհաշված Իրանը, որ իր առանձին երաշխիքային մեխանիզմներն ունի, որոնցից 3-ը կարող էին շահել, Ադրբեջանը, Թուրքիան եւ Վրաստանը կարող էին շահել։ Գիտեք, որ պայն, եթե Հայաստան դուրս գար, օրինակ կոնկրետ հապկից եթե մեծ հենց այդ ընդհանրապես այդ դեպքում, ընդհանրապես ես այդ դեպքում չեմ դիտարկում Հայաստանը ինչպես կվարվեր, որովհետև երբ ձևավորվում էր առաջին հանրապետությունը, արդեն էական չէր Հայաստանը կհրճակեր իր անկախությունը, թե չէ փաստացի նա անկախ էր, չկար էլ տարածաշրջանում Ռուսաստան, կար պատերազմ տարբեր կողմերի միջև, այսինքն այդ պարագայում, երբ նման պահ է գալիս, դու արդեն կհայտարես, շուտ կհայտարես, ուշ կհայտարես, դա կարևոր է այդ պահի զգացողությունը, բայց ինչ որ պահի դա արդեն տեղի ա ունենում եւ դու սկսում ես կրել հետևանքները, մի օր շուտ կհայտարես, մի օր ուշ կհայտարես, բայց այդ ընթացքում դրանից ես համոզված եմ, շահելու էր այս իրավիճակում Ադրբեջանն ու Թուրքիան, բայց ոչ թե տրամաբանության մեջ, որ այ ռուսը չլինի, թուրքը մեզ կուտի, որովհետեւ տեսնում ենք, որ ռուսը կա, բայց էլի թուրքը ուտում, այդ խոսքը սրա մասին չի, այլ նրա մասին, որ ըստ իս կա նոյեմբերի 9-ի հայտարարություն, որով ռուս խաղապահները այնտեղ են որպես այսպես միջնորդ կողմ, չկա ռուսական այն համակարգը, որը բերել հասցրել է խաղապահներին այդտեղ,
Շկա նաև այդ երաշխիքները, ինչ որ ձևավորվել են նոյեմբերի 9-ով, եւ Ադրբեջանը պետք է ասի, որ ես չեմ տեսնում այդ երաշխիքները եւ գնում եմ գործողությունների։ Այդ ուժային բալանսի մեջ կգտնվեին արտաքին դերակատարներ, որոնք ասեին՝ մի օգտվեք առիթից, կարող գտնվեին, բայց հայտարարությունների տեսքով ոչ ավելին։ Նոյեմբերի 9-ի համարժեք փոխարինում հողի վրա ցավոք սրտի դեռ չի հաջողվել գտնել։ Այսինքն Ռուսաստանի թուլացումը, ցնցումները, ապստամբություն, ներքաղաքական արյունահեղությունը չափազանց բացասական հետևանք կբերի մեզ համար, որովհետև ներողություն, այս պատերազմը Ռուսաստանը չէ որ կանգնացրեց։ Հենց այդ նույն արևմուտքներ։ Դե դա իհարկե մի քիչ հարաբերական է, որտեղ նոյեմբերի 9-ով 100-ը պատերազմը, այսպես ներողություն, 44-ը պատերազմը ամփոփվեց, բայց ես այստեղ միանշանակ չի այդ ցնցումները պետք էին թե պետք չէին։ Երբ ցարական Ռուսաստանը փլուզվեց, Հայաստանը ունեցավ առաջին հանրապետություն, երբ խորհրդային միությունը փլուզվեց, եւս Հայաստանը անկախացավ։ Բայց այդտեղ Բայց մի օր է, բայց այդտեղ ուժային բալանսների տարբերությունը շատ կարևոր էր։ Միտեղ եկավ բոլշևիկյան Ռուսաստանը կամ խորհրդային միությունը, որը թղթով դաշին կնքեց կեմալական Թուրքիայի հետ, եւ այդտեղ մեզ քիչ չթված։ Հիմա էլ ակնքած, եւ այս դեպքում Թուրքիայի դերը ավելի է մեծանալու, եթե այնտեղ գոնե Լենինը օժանդակ գործոներ Քեմալականներին, որտեղ ինքը գոնե մի քիչ իր ռեժիմը հասցրել էր կայացնել։ Հիմա հիմնական գործոնը թուրքական գործոնն է։ Գնե, հիմա այսինքն Պուտինյանի իշխանության թուլացումը կամ վերացումը կբերի Հայաստանի անկախության, թե Հայաստանի կանդման։ Եթե դա լինի դեմոկրատիզացիայի տրամաբանության մեջ, մենք մի կերպ այդ ժամանակահատվածը կդիմանանք, որովհետև ես պարոն Պապյանի այն տեսակետը, որ գիտեք, Ռուսաստանը կամ կա կամ ինքը չի լինելու, ես այդքան չեմ կիսում, ինքը գերտերության տարածքային ամբողջականություն կարող խախտվի իր ներքին խժդժությունների արդյունքում, բայց այդ կարգավիճակը ինքը միշտ կարող է ինչ-որ պահից վերականգնի, եւ ինքը կա այս տարածաշրջանում այնպես ինչպես կա Թուրքիան, Ադրբեջանը, Վրաստանն ու Իրանը։ Շնորհակալություն արձագանքներ։ Մենք պետք է հասկանալ, մենք այդ ամբողջ ժամանակ ընթաց, երբ Ռուսաստանը պիտի անկումից հետո նորից վերապրի ու զարգանա, մենք բաց ենք թողում, որ մենք պիտի պետականություն ունենանք ու մենք պիտի նաև մենք գործողություններ անենք, որպեսզի մեր անվտանգությունը բարձրանա, մեր ռազմավարական գործընկերները բարձրանան, ավելանան եւ մեզ ուժեղացնեն։ Այս ես չգիտեմ, էլի այսքան sense լավ։ Ես երկու նախադասություն պարզապես տպավորություններն է, որ մինչեւ Պրիգոժինի այսպես ապստամբությունը, Ռուսաստանը մեր անվտանգությունը, մեր Արցախը ապահովում է, հիմա պիտի բան փոխվի, չէ՞ պիտի անի։ Էսպես թե էսպես Ռուսաստանը բան չի անում, էսպես թե էսպես Ռուսաստանը բան չի անում։ 5 կիլոմետրանոց դուք նոյեմբերի 9-ի փաստաթուղթ ՏՎԿ-ը կոչեցիք, այդ հստակ հրած է 5 կիլոմետրանոց անխափան միջանց պիտի գործի։ Ո՞ր է այդ միջանցքը։ Բա Ռուսաստանը եթե հասարակ բանը չի կարողանում անի, կներեք, եթե չի կարում Ադրբեջանի պարտադրի իր ստորագրած փաստաթուղթ իրականություն դարձնել, դուք լուրջ համարում եք, որ Ռուսաստանը Թուրքիան զսպում, հա՞։ Այո։ Իհարկե ոչ։ Իհարկե այո։ Չի կարող որևէ ոչ ուզումա ոչ էլ կարող։ Շատ քիչ այլ զսպում են այլ գործոն։ Դասենք պարոն Խաժակյան պատասխան։ Դա պարզապես այո, ոչի պատասխան չի։ Կա շատ եւ կա քիչ, որ նոյեմբերի 9-ից հետո ներողություն, տեղի ունեցան փարուխի դեպքերը։ Մենք շշմած էինք, որ փաստորեն ռուսական գարանտիան չի աշխատի։ Պարոն Պապյան, Պարոն Պապյանը ասաց, մի րոպե, հերթով գնանք, էլի։ Պարոն Պապյանը շշմած է, միջև հիմա շշմած է։ Պարոն Պապյանը ասել վերջ չի գործում։ Բայց մեկ տարի էլ անցավ, միանտը իրադարձություն տեղի ունեցավ, որից մենք ցույցեցինք, որ ավելի շատ չի գործում։ Հիմա ես հասկանում եմ, որ մենք պիտի նայենք դրան, մեծ մտահոգություն ապրենք եւ ապրում ենք, բայց չեն կարող ասել, դե վերջ մեկ այլ չկա ու դրանով ապրենք, ասենք պետք է բալանսավորենք։ Մտահոգություն պիտի ապրի Պապուա Նովի Գվինեյան էս իրավիճակի հետ։ Փաստացի քաղաքականությամբ զբաղվող եւ տենց ակտիվ իշխանություններին եւ Ռուսաստանը ջատագովող մարդիկ պիտի հարմար եթերային բար չեմ գտնում, լրի ուրիշ վիճակում լինեին այդ իրավիճակից։ Շատ վաղուց էր արդեն հայտնի, որ Ռուսաստանը ունի իր ծրագրերը, որ իր ծրագրերը մեր ծրագրերի հետ ոչ մի աղերս ու կապ չունի։ Բայց դա չի նշանակում, որ մենք դրանից շահում ենք։ Ես շահելու բանաձև լավ չեմ տեսնում։ Մենք չգնենք Ռուսաստանի փլուզվելուց եւ չանա։ Անպայման եւ չօգտագործենք այն հնարավորությունները, որը մեզ տալիս է Ռուսաստանի փլուզումը։ Ենք կարող այդ հարցին նայենք որպես լիբերալ ռուս ուրախանալ
տեսանք, որ դե մի ցնցումա կարողա դրա արդյունքում մի բան կբռնենք, բայց որպես հայ, ով մտահոգ է իր պետության ճակատագրով, ես եթե ես տեսնեի արևմտյան երկրների այնպիսի ցանկություն հողի վրա առարկայական ներգրավելու, օր առաջ կասեմ, այդ գործընթացը պետքա տեղի ունենա, բայց դուք կամ ՀԱՏՄ-ի մեջ դուրս եկեք նախ դրանից, հետո կտեսնեք. Չէ, հասկանում եք, չի կարելի առանց իրավական քաղաքական հնարավորություն տալու ասել, որ ոչինչ չեն անում. Մարդիկ անում են այնքան, ինչքան հնարավորություն է տալիս այս մեր հարաբերությունները իրանց հետ. Ես կարծում եմ, որ միշտ քաղաքականությունը եւ ԱՄՆ-ի եւ Եվրոպայի եղել է շատ լավ ձևակերպված, ավելին ավելի դիմաց։ Ինչքան Հայաստանը տվել է ավելին, այդքան տվել են իրենք։ Հիմա այս տրամաբանության մեջ MPC դեմարշը առաջարկում է օգտագործել հապկից դուրս գալ եւ ստանալ ավելի, որ անում է Հայաստանը հապկի դեմ, դա շատ կոնկրետ մեսիջ է։ Չէ, ոչ մի բան չի արել, կներեք, ոչ մի դեմարշ Հայաստանը հապկի դեմ չի արել, ոչինչ պետք աներ սրան հարացից են։ Ես որպես դիվանագետ ասում եմ, փաստաթուղթ գրավոր, թե սեղանի վրա կգծեր, թե թերթերը կգրեին ապտակեց, սպանին էս արել, թե դրանք ռոմանտիկա է։ Պետք է ապտակեր իսկապես։ Չէ, պետք է դիմում գրեր, պետք է դիմում գրեր։ Այսինքն այդ մի բանն եք դուք տեսնում, որ ես գործով։ Դա այդ մի բանն է, ուրիշ բան չկա։ Ես համարում եմ, որ ուրիշ բան կա։ Չէ, այդ լուրջն է, ես չգիտեմ։ Ես համարում եմ, որ ուրիշ շատ բան կա։ Այդ ձեր ասած դեմարշը ո՞նց է դրսևորվել, ասեք։ Դրսևորվել է նրանով, որ Հայաստանը հրաժարվել է ընդունել զորավարությունները հապկի։ Դրսևորվել է նրանով, որ Հայաստանը հրաժարվել է ճակերտավոր հապկի օգնությունից, որը հրաժարվել, քվոտայից է հրաժարվել, եւ դրանք են ազդանշանները, որով Հայաստանը ասում է Եվրոպային ու ԱՄՆ-ին, ասելիք ունեք, ասեք մեզ այդ ասելիքը։ Ավելին ասեմ, մենք պատրաստ ենք դա լսել եւ գնում է Եվրոպայում հայտարում է, ասում է մենք լավելի դեվերջ ասեք, ամեն նստելուց ասում է մենք ռազմավարական գործընկերի չենք փոխելու։ Այս ինչի մասին եք խոսում։ 75 այց բոլոր ելույթները, բոլոր ռանգի չինովնիկները նույն բանն են ասում։ Իսկ ես լսել եմ, որ ասել են մեզ համար արևմուտքի հայտարարած սանկցիաները, վարչապետի մակարդակով է ասել, սանկցիաները առանցքային են եւ մենք այդ սանկցիաներին միացած ենք եւ թույլ չենք տա որ որևէ հայաստանյան կազմակերպություն շրջա։ Եթե Հայաստանը բոլոր այս գործողությունները անում է, բայց ընդառաջ արևմուտքի չի ստանում, ես ձեր ցանկությունը հասկանում եմ արևմուտքի, բայց չենք կարող կուրորը սպասում ենք արևմուտքի աջակցությունը։ 11 հայաստանյան 11 կազմակերպություն պատժամիջոցի տակ, որովհետև ձեր ասած շրջանցել են եւ հայաստանի իշխանությունները ոչինչ չեն ձեռնարկի արևմուտքն այլ ասե պատժամիջոցը, որը հայտնվել են ՊԵԿ-ի ուշադրության կենտրոնում, որովհետև ՊԵԿ-ը համարում է, որ կարող է Ռուսաստան այնպիսի ապրանքային բաներ արտահանվեն, միկրոէլեկտրոնիկա, որը թույլատրված չի։ Եվ մենք սուս ու փուս այդ գործը անում ենք, որ դրա տակ չընկնենք, որպեսզի մեզ արևմուտքը նման մեղադրանք չունի, որովհետև մեր համար կարևոր է արևմուտքը։ Դրա դիմաց պետք է անել։ Դրա համար դրա դիմաց ուզում ենք։ Այսինքն դուք անում եք։ Միոպե, դրա դիմաց ուզում ենք շատ պարզ մի մինիմալ բան, ասում ենք գոնե Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը կամ անվտանգության մի հարթակ եկեք ձևավորեք, որտեղ Ադրբեջանը ձեր հետ հաշվի կնստի, բայց դա դեռևս չի ձևավորվել եւ ցավոք չի երևի որ կձևավորվի։ Արցախի այսպես ասած ազգային ժողովը էլի է դիմել եւ չգիտես ինչի էլ արևմուտքի վրա մուրաթե։ Դա իհարկե Ռուսաստանից որևէ բան չի դրել։ Դա ես հասկանում եմ, դա որևէ քննադատության չի դիմանում Արցախի իշխանությունների վարած քաղաքականության հասկանալի։ Դուք 3 անգամ օգտագործեցիք այսօր բալանսավորված քաղաքականություն։ Հասկացա, 75 անգամ Նիկոլա հանդիպելա Պուտինի հետ, ոչ մի անգամ այդ Միացյալ Նահանգներ պաշտոնական որևէ այդ հանդիպում, այդտեղ բալանսավորված քաղաքականություն, որ երկրի ղեկավարները հետ ինչ հարաբերություն ունեն։ Դա է։ Ինչի՞ հավիրեն, արժանացեք հնավիրին։ Արժանացեք, որ հնավիր, ուրեմն անարժան է։ Իրանը պետք եւ ես կարծում եմ, որ լուր եւ համբերատար սպասում եք ձեր խոսքի հնարավորության համար։ Ռուսաստանի ղեկավարությունը դժգոհ է այն Հայաստանում գործող հասարակական եւ քաղաքական գործիչներից, որոնք որ ներկայացնում են փափուկ ուժը Հայաստանում։ Անուն առ անուն ասել եմ, ձեր անունը ոնց որ ռուսական փափուկ ուժը։ Հա, բայց մի քանի անուն տրվեց։ Իսկապես կա խնդրեմ։ Ավելի դժվար է սկսում հայ մեր հասարակությունը համոզել, որ մի խոսքով պետք չի ոչ մի բան անել, կամ էլ հարկավոր է, որ ամեն ինչ մնա ոնց որ կա։
այդ ստատուս կվո պահպանելու քաղաքականությունը հիմնավորելու հետ կապված լուրջ խնդիրներ են։ Ես համոզված եմ, որ Հայկ Խալաձյանը մեղավոր չէ։ Կան ինչ-որ բաներ, ընդհանրեն քարակուսի բան կլոր ծակի մեջ չես կարա մտցնես, պարոն Խոճը։ Ինչքան էլ փորձենք դա անել, էլի միավորվենք սաղ ազգով, ասենք եկեք համարենք, որ այս քարակուսին կլորա ու պիտի մտնի այդ ծակի մեջ, արդեն մեծ ամասնությունը պարզ է, հիմա անհարմար վիճակում ենք բոլորս, անհարմար վիճակում են, իսկապես կա խնդիր, ինչ անել, էլի վստահ եմ, որ վարչապետն էլ է մտածում առավոտվանից իր գունը, հիմա ոնց անենք, որ սենց անենք, նենց անենք, նենց անենք, որովհետև նու պարզ է, ընկնում է այդ Վլադիմիր Պուտինը ընկնելու է իրա հետևից դոմինոյի պես ընկնելու են բոլոր նրանք, ովքեր որ մտնում են այդ համակարգի մեջ, բոլոր այդ քաղաքական ուժերը, գործիչները, քարոզիչները, չգիտեմ ինչները եւ այլն։ Խնդիրա, բան չունեմ ասելու, երկրում որտեղ որ քաղաքական համակարգի 90%-ն են աշխատում այդ ծրագրի մեջ, հասարակական գործիչների եսիմ քանի տոկոսն են, պրոբլեմա, մեծ պրոբլեմա, վաղը ինչ են կանել Հայաստանում գտնվողների։ Այո, նման դեպքերում, նման դեպքերում իմ կարծիքով ժողովուրդը պիտի փոխի սահմանադրությունը։ Պարզ նայի տեսնի, որ երրորդ հանրապետությունը, որը որ հիմնված էր այդ բոլոր թեզերի վրա, առանց Ռուսաստանի կյանք չկա, Հայաստանը ոչ մեկին պետք չի եւ այլն, այդ դրա վրա էր հենված ու պրծավ այդ հանրապետությունը։ Պրծավ իր բոլոր տնտեսական, ռազմական, քաղաքական կարողություններով։ Միայն ժողովուրդը կարա կայացնի որոշում, որ հապկից պիտի դուրս գանք։ Ինչ է նշանակում հապկից դուրս գանք։ Հապկից դուրս գանք նշանակում է այն, ինչ որ չէ, դիկին կարապետյանը ասաց, միջազգային չեզոքություն։ Ով պիտի այդ որոշումը ընդունի։ Ժողովուրդը։ Սահմանադրության մեջ է ամրագրվում ման թեզ։ Հիմա սահմանադրություն։ Ցանկացած երկիր իր չեզոքությունը ամրագրում է սահմանադրությամբ։ Դա կանոն է, միջազգային։ Որևէ դաշինքի անդամ հաստատյալ։ Այո։ Ով պիտի ընդունի այդ որոշումը, ժողովուրդը։ Ոչ թե քաղաքական ուժ, քաղաքական ուժը կարող է առաջարկել։ Սա բալանսավորված քաղաքականություն չի։ Բայց չես կարա օդում քաղաքականություն կառուցես։ Սա բալանսավորված քաղաքական։ Այսինքն մենք խելոքներով հավաքվենք, ասենք քաղաքականությունը սենց է կամ նենց է։ Այսօր Ռոբերտ, դե հիմա ես կասեմ։ Ամենակարևորը՝ կապը ժողովրդի եւ քաղաքական գործիչների միջեւ։ Վլադիմիր Պուտինի կապը իր հանրության հետ Եվգենի Պրիգոժինը ցույց տվեց, որ գոյություն չունի։ Կարող ես 3 ժամ, 4 ժամ ասուլիս անես, հարցերին պատասխանես, բայց հետո պարզվի, որ մի հոգի չկա, որ փողոց դուրս գա, ասի ես Պուտինին պատկով, չէ՞, գոնե մի փողոց խաշպանում են, եղավ Էրդողանի դեպքում։ Ահա, բրավո։ Ինչպես եղավ Էրդողանի դեպքում։ Չեղավ, գոնե մեկը մենք չտեսանք կամերան ցույց տային, մեկը դուրս գար ասել։ Արա Վագներ, փախիս։ Դետիկին Զախարովան գնացել էր աղոթելու։ Ինչպես եւ Երևանում չեղավ, Սասնացերի ժամանակ։ Մեկը դուրս գար, քաղաքացի ասեր, չէ, մենք Սերժիկի համար դոշ ենք տալի եւ այլ Կայն ով որ դոշ էին տալի, տանն էին նստած։ Ասում էին, սա կեղծորակարգ է, բանա, Facebook-ով ինչ որ ունի։ Երևի Ռուսաստանում էլ կային, որոնք Facebook-ով ինչ որ բան գրում էին, բայց Չէ, չէին գրում, այդ դուդում չէին։ Հիմա, վեր հարցը հիմա, որն էր։ Իմ հարցը արդյոք Հայաստանի իշխանությունը ճիշտ չի վարվում բալանսավորված քաղաքականություն իրականացնելով, ինչպես պահ բաժակը ասում։ Ամեն օր հեռանում է իր ժողովրդից, ամեն օր։ Գնում է այդ գործընթացը։ Բոլոր նրանք, ովքեր որ նստած են Պուտինի հետ, Ադրբեջանի եւ Ռուսաստանի պատերազմի պատարարային, իրենք իրենց ժողովրդից հեռանում են, չես կարա դու եւ Պուտինի հետ լինես եւ ժողովրդի հետ լինես։ Ոչ Ռուսաստանում, ոչ Ղազախստանում, ոչ Հայաստանում, ոչ Բուրկինա Ֆասոյում, ձեր ասած Պապուա Նովա Գվինեայում, չես կարա։ Հիմա Նիկոլ Փաշինյանում հետ է։ Նիկոլ Փաշինյանը ում հետ է հարցը, ինձ համար ակնհայտ է, պարոն Պապյանը ասաց 72 անգամ է գնացել։ Ուր ազինացել 72։ Այդ թիվը իսկապես ճշգրիտ է։ Այդ որտեղ որ 72 անգամ գնացել է, դրանց հետ է։ Գնացել է 72 անգամ Ռուսաստան։ Ուրեմն Ռուսաստանի հետ է, որովհետև առարկայական չէ, դա մարդիկ պետական գործեր են, պաշտոնյան խոմենում են, չէ՞։ Բայց այսօր է Վաշինգտոնում է կանոն բանակցությունները։ Լավ են անում։ Եվ Ռուսաստանը գնան Հայաստանին, ասում է հանկարծ դուրս չգա գնել։ Այդպես բալանսավորված բանն է, որովհետև իհարկե եթե մեր երկիրը սանկցիաների տակ ընկնի, բայց ի՞նչ ենք անելու։ Հիմա ի՞նչ ունենք, չունենք, այդ բյուջեն է եւ այդ եկամուտներն են, որը որ մի քիչ ինչ որ բան կարողանում ենք ցույց տալ։ Ինչ որ բան կարողանում ենք ցույց տալ, էլ որ չլինի, բա ի՞նչ ասես այս ժողովրդին։ Ոչ մի բան չկա ժողովրդին ասելու։ Պատերազմը պարտվել ենք, տնտեսությունը հենց սենց եսին ոնց կարելի է ինչ որ սենց բաներ ասել, որ բանա այս այն, էլի ու ի՞նչ։
Vorna apagan, vorna Artsakhi apagan, vorna Hayastani apagan, ka apagan. Asi inch'e martik, apaga ka, ura. Parmiskaryan ka apagan. Shat lav harts. Yevum het. Yes karogh em lakonik patasxanel, bayts mi kich kuzey andradarnam es tezin, vor Rusastane փլուզվի Հայաստանին լավա, թե Ռուսաստանը փլուզվի Հայաստանին լավ չի, մեզ Եվրոպան կփրկի, թե Իրանը կփրկի, թե Չինաստանը, թե Հնդկաստանը, կա խնդիր, մենք որպես ժողովուրդ պետքա որոշենք, մենք ինչ արժեքներով ենք ապրում, եթե մենք որոշում ենք, որ մեր սահմանադրության մեջ ամրագրված արժեքներով ենք ապրելու, մինչև հիմա չենք ապրել այդպես, այնտեղ գրած է, որ մարդը բարձրագույն արժեք է. Երբ որ դու ելնում ես այդ կետից, մենք, հա, այսքան մարդ, քան 6 հոգի, որոշում ենք, որ մարդը բարձրագույն արժեք է։ Եվ մեր ռեժիսորը։ Եվ որոշում ենք, եւ ձայնային ռեժիսորը։ Եվ որոշում ենք ապրել այդ արժեքներով, այդ կողքից նայող այն պետությունները, որոնք տեսնում են, որ քո հետ նույն գծի մեջ են, իրանք իրանց անվանում են ժողովրդավար։ Ասում են, «Ա, դուք էլ եք ժողովրդավար, եկեք իրար հետ անվտանգության միջավայր ստեղծենք»։ Շատ պարզ է։ Ոչ թե դու կանգնում ես, գնում ես 72 անգամ Պուտինի հետ հանդիպում ես, հետո ասում ես, մենք ժողովրդավարության ջատակով ենք, կամ հակառակը, մեզ Եվրոպան կգա կփրկի, չէ, ընկեր, մենք որպես ժողովուրդ խնդիր ունենք ինքնորոշվելու, մենք որոշենք, որը որ մենք որոշենք, որ ապրում ենք կամ կառուցում ենք մի պետություն, որը հանդիսանալու է մարդու համար, մարդու երջանիկ ապրելու համար տարածք, միջավայր, նո պետություն, լավ, ուրիշ բառ չասենք։ Տարածքը գուբերնիան էլ կարող է լինել, մի տեսակ պետություն։ Ապա մենք գտնելու ենք դաշնակիցներ, որոնք գալու են եւ մեզ են օգնելու, եւ մենք ենք իրանց օգնելու, եւ մեր շահերն են համադրելու։ Հայաստանի իշխանությունը ինչպես է վարվում ներկա։ Ես այդ հարցին նախորդ անգամ պատասխանեցի, ասեցի, իրենք ոչինչ չեն անում։ Մեր ներքին եւ արտաքին քաղաքականության մեջ իրենք մի խնդիր են լուծում՝ պահել իրենց իշխանությունը։ Եթե Նիկոլ Փաշինյանը իմանա, որ իր իշխանությունը, որ Պուտինը կպնա իշխանության եւ ինքը կկարողանա իր իշխանությունը Պուտինի հետ զուգահեռ պահել 5 տարի ավել, քան առանց նրա, ինքը կգնա այդ ճանապարհով։ Եթե տեսնի, որ Պուտինը չի կարողանում իր իշխանությունը պետքա պահի Եվրոպայի հետ, կգնա այդ ճանապարհով։ Այսօր ոչ մի բան չի տեսնում, ոչ մի ճանապարհով չի գնում։ Միայն 72 անգամ Մոսկվա եւ հետադա։ Ես էլ 72 անգամ եմ։ Այդ թիվը չէի բանա, որ ես դա կարող եմ մի քիչ շատ այնպես պարզունակ հնչիր, բայց կարողա դանալից է, որ այդ երկիրը մոտ է գտնվում դրա, այնքան շատ գնում։ Վրաստանը լա շատ գնում։ Ավելի շատ պետք է գնա։ Չէ, դրա մասին չէ, ես հանդիպում եմ։ Նկատնեմ նաև խոսքը Բաքուն Սոչի։ Խոսքը ճիշտ հասկացեք։ Աշխարհագրական ազդեցության մոտ լինելու մասին է։ Եվ ես այ ու հաջորդ միտքը սենց դա էր, հաջորդ միտքը սենց դա էր։ Այն օրը, երբ գա, երբ տարածաշրջանում իսկապես իրական խաղաղություն լինի, Թուրքիայի հետ այցերը բնականորեն պետք է լինեն շատ ավելի շատ կամ պարզապես շատ։ Որ մնաց արժեքային պետություն սարքել։ Արժեքային պետությունը, երբ դու քո մեջ կողնորոշում ես, չես ԱՄՆ-ը, եվրոպական երկրները, քո մեջ կողնորոշում ես, որ ժողովրդավար ես, դա քո փոխադարձ հարաբերությունները չի բացառում որևէ այլ պետության հետ։ Ամբողջ աշխարհը առևտրաշրջանառության եւ դիվանագիտական հարաբերությունների մեջ է, չգիտեմ, Չինաստանի հետ, Պարսկաստանի հետ, բայց ընկալումները այլ բնույթի են։ Դա չի նշանակում, որ իրանք չպետք է շփվեն։ Եվ քո շահերից, այդ թվում եւ տնտեսական շահերից ելնելով, պետք է շփվես։ Հիմա եթե ինքը մոտ է, մենք աշխարհագրության դեմ ոչինչ չենք խնդրում, էլի խաղաղ պայմանը մեծ է։ Ախր դուք հասկանում եք, հիմա ինչ եք ասում։ Երբ որ լինի խաղաղություն, այդ ժամանակ մենք պիտի շփենք։ Մենք հիմա չունենք խաղաղություն։ Մենք հիմա թիրախավորված ենք։ Մենք հիմա ցեղասպանվելու, ասես շեֆի ասածնա։ Ձեր շեֆի ինչ է։ Իմնա չի կարող ձեր։ Լավ, ինչ որ մեկի շեֆի ասած։ Իմա ստացի ձեր։ Էն որ ասում է, բա ցեղասպանվելու, էթնիկ զտնելու, չգիտեմ ինչի վտանգի առաջ կանգնած են։ Գնում ես ուժ, ովքես բառացիորեն, բերանացի։
Ah, etu mi-am camis, cu ce baba? Ce? Ce? Iar fără două teste mese, iar fără două teva când jamanac teste mese, vor duce scaroganom, hasnel, cu ne pata, cu ne vaza guin ne pata, nerin. Am vătând cu cei teste aketiți, ce te gaspăm velu teste aketiți. Tu pe tine interes nev island rankner, al tarbera. Ai voște gnas anantar. Ai surișbanel masum. Ce? Tu berum ec orina că vor carogan, ha ha pai manerum, am pai man piti xosen, iar că piti. Iar că harvaneri e. Bolor piti xosen. Bolor harvaneri. Dar lichat în xosen, am vok chiar să dranum. Այսինքն եթե երկրներ կան, որոնք շահագրգռված են Հայաստանի գոյությամբ և պատրաստ լինեն զենք տրամադրել, դա մեր ավելի խոսակցունից ավելի կարևոր չի, թե Էրդողանի հետ, գիտեք, ես ձեզ օրինակը բերեմ վերջի շրջանի, հիշում եք, Էրդողանի և Ասադի ջերմ խոսակցությունները, հարաբերությունները միասին տոլմա ուտելը և այլն, հենց այն պահին, երբ որ թուրքերը զգացին, որ կարող են մտնել Սիրիա եւ հասնել իրենց ուզած, այդ թվում ջարդեր եւ կարյան կարեցին։ Թուրքիա հետ կարելիա շատ ջերմ հարաբերություններ ունենալ մի ոպե, գնալ, գալ, անգամ համբուրվել եւ այլն, ով որ հասկանում այդ քաղաքականությունը, կարա հաստատ ասի, Թուրքիան ցանկացած առիթ օգտագործելու է։ Ես միջեցնել ձեզ, դա հասկանալի է, արևմուտքի հետ մասնավոր միացյալ նահանգներ հնարավորինս սեր ռազմաքաղաքական հարաբերություններ, միայն դա կփրկի Հայաստանը, որտեղ Ռուսաստանը ոչ կարող է, ոչ էլ ուզում է Հայաստանին, այսպես ասած, թիկունք լինելու։ Իդեպ դա ասենք ճշմարտություն է, որովհետև այս ժամանակաշրջանում, երբ Ռուսաստանը նման հարաբերություններ է ցուցաբերում Թուրքիայի հետ, դա միանշանակ է, բայց եթե հետ գնանք ոչ ժողովրդավարական երկրների այդ փոխազդեցություններին, նույն Էրդողանը իր կողքի երկրում բուֆերային գոտի ստեղծելով, իր մոտ ինչ-որ խոսքի ազատություն, գոտին դա թուրքական տերմինն է, մի օգտագործում, այո, զավթելով Սիրիայի տարածքը, եվրոպական պետությունները շարունակում են նույն կերպ եւ Էրդողանին եւ Ալիևին, կոնգրեսի լսումները հստակ օրեն ցույց տվեցին, որ նույնը չէ։ Ուզում եմ ասեմ, մենք պետք չի էլի տենց կուրորեն յաթած լինենք, կամ կուրորեն մանիպուլացիայի կարիք չկա, հստակ դիրքորոշում կար եւ Թուրքիան ներկայացում էր որպես եւ Թուրքիան եւ Ադրբեջանը այս ամենին համեմատում են, այո, Սադամ Հուսեյնի հետ եւ համեմատում են դիկտատ, նշվում էր, որ դա դիկտատորական ռեժիմները, այդպես Ալիևին էլ են այդպես անում, հետո գնում են գազային պայմանագիր են կնքում, նորմալ ամեն ինչ ընթանում։ Խնդրեմ, Պաղոկասը։ Իրականում կյանքը շատ պարզ բան է։ Մենք մեր կառավարությունը, ես դուք բարելիջում եք, կողմա, որ ռուսական զորքերը մնան Արցախում, թե Բ կողմա, որ միջազգային կոնտինգենտ ընդեղ տեղակայվի։ Այ ամեն ինչ սկսվում է պարզ բան է։ Դու կողմ ես սրան, թե կողմ ես հայկական իշխանությունը, կողմա, որ հայկական զորքեր ընդեղ տեղակայվեն։ Ինչի՞ միանգամից միջազգային հայկական։ Սա արդեն դիսկուսիա է, բայց կյանքը շատ նորից եմ ասում, պարզ բանա, կամ ես ա, կամ ես։ Ավելի լավ չի հայկական, քան միջազգային։ Շատ լավ է, իհարկե, 4 ժամ, չէ, դուք ցնցեցիք Նիկոլ Փաշինյանը։ 7.5 ժամ Նիկոլ Փաշինյանը շփվելու Արցախի։ Բացադրում էր եւ այդ։ Այսօրվա կառավարությունը, չէ, ամեն ինչը կախված է քո ընտրությունից։ Պիտի ընդունի այսպիսի որոշումներ։ Եթե չի ուզում, ինքը կարասի ուզում եմ հայկական։ Հայկականը կանգնած էր, նա տեսանք բերեց պրոբլեմի։ Հիմա եթե դու ուզում ես համագործակցես ինչ որ մեկի հետ, պիտի շահագրգռես, չէ՞, իրան արեմուտք մեզանից ինչ որ կոնկրետ բաներ ա, չէ՞, սպասում, էս մենք պատրաստ ենք դա արեմուտքին տալ, չէ՞, պատրաստ չէ։ Մենք ասելով ներկա իշխանությունը, մեր կառավարությունը, մեր կառավարությունը, մենք Հայաստան ենք օգտագործում, ես միշտ կառավարությունը, այս կառավարությունը իմ պնդումը հետևյալն է, արևմուտքի օրակարգով շարժվել պատրաստ չի։ Ավանդաբար քաղաքական բալանսը պահելու համար բոլոր կառավարությունները արևմուտքի հետ աշխատել են, այնա ՍԵՊԱ-ը ստորագրել Սերժ Սարգսյանը, հետո ինչ, ուր է ՍԵՊԱ-ն, մենք հիմա պիտի վիզաների չազատ բան ունենայինք, չի գիտեմ ինչ ունենայինք, ուր այդ ամեն ինչ, 5 տարի հեղափոխությունից անցել է, մի սանտիմետր առաջ շարժվել է, ոչինչ, ոչ մի բան չի արվել այդ ուղությամբ, էլ ինչ ենք խոսում, ամեն ինչ, հա, ո՞տ ենք աշխատել, ոչ թե ո՞տ ենք աշխատել, ինչպես
Պարոն Իսկարյանը, ընդհանրապես չենք աշխատել։ Դե խնդիրը եղել է, որ ոչ մի բան չլինի, ոնց կա, sense մնա, այնտեղ դրոշը բանում Մաքսայինում ընկած էր Պոլին բարձրացրին, չէ՞, Մաքսայինում էր։ Բան, լուրջ խնդիր էր, չէ՞։ Հետո էլի ինչ որ մի հատ տենց մի երկու տենց սելաֆանները թղթի տոպրակների փոխում բան եւ այլ վերջ, բայց կտողը, հա, ինչ եմ ուզում ասել, մեր այս այսօրվա դասավորությունը, հանրությունը պիտի պարզ տեսնի, որ այս կառավարությունը պատրաստ չի համագործակցել արևմուտքի հետ։ Լավա դա, թե վատը, դա փաստ, պատրաստ չի ձևակերպել, ասելով ինչ համագործակցել, այսինքն դուրս գալի է մեր ոնե այն պայման պարտավոր ունի Հայաստանը պարտավորություններ սեպայով, թե չունի, ունի, այսքան մի հատ պայմանագիր ենք ստորագրել 5-7 տարվա ընթացքում օրենքների 90%-ը պիտի բերենք եվրոպական ստանդարտների, ինչ են կարելի։ Ես չեմ խոսում հապկից, ես ասում եմ մեր եղած պարտավորությունները Եվրոմիության առջև։ Պարոն Խաշակյան, ուզում եմ ձեր հարցին պատասխանել։ Որի դիմաց Եվրոմիությունը ասել է, որ եթե դուք այս օրենքները ընդունեք, մենք ձեզ այսքան փող կտանք։ Մենք նախին իշխանությունները համոզում էին, որ եթե մենք դառնանք ԵՏՄ-ի մաս, մտնենք ՀԱՊ, չգիտեմ, գազը, բանը, տանկ ռուսներին, անվտանգությունը չապահովվի։ Հակաթային պաշտպանություն։ Անվտանգությունը չապահովվեց, այսինքն մենք տվեցինք ինչ որ իրանք ուզում էին, բայց իրանք ինչ որ մենք ենք ուզում, չտվեցինք։ Մենք ինչ ենք ուզում։ Հա, հիմա բայց ես ուզում եմ հաջորդ շարունակությունը, իսկ զանասյանը պատասխան։ Չէ, հակառակ կողմից եմ։ Դուք էլ կպատասխանեք։ Հիմա երբ որ մենք ասում ենք Եվրոպան սա է ուզում, սա է ուզում, այն պահը, երբ որ մենք պատրաստ պետք է լինենք դա տանք եւ մեր տալը ասենք, պետք է հասկանանք, այն ինչ որ մենք ենք ուզում մեր անվտանգության, Արցախի անվտանգության համար, դա Եվրոպան, ոնց որ մենք ենք պատկերացնում, ոչ թե որ ոնց որ Իրանը կպատկերացնեն, Ադրբեջանը կպատկերացնի, ոնց որ մենք ենք պատկերացնում, դա կտան թե չէ։ Մեր պատրաստակամությունը ցանկացած ողջամիտ կառավարության համար, չգիտեմ, հիմա կառավարությունը կարող դուք չդասեք ողջամ, բայց առերևույթ կա ողջամտության տրամաբանության մեջ։ Ես մի ցանկություն եմ լսել մեր իշխանություններից, քաղաքը, մենք ուզում ենք, որ ռուսական զորքերին մանդատ տան։ Ուրիշ բան ուզում ենք։ Ոչ, այո, վերջին ինչ են Փաշինյանին ասում են, մինչև մանդատ չտան, իրենք Լաչինի միջանցքը չեն կարող ապահովել։ Փաշինյանի վերջին հայտարարությունները այնպիսին են, որ եթե դուք Ռուսաստան չեք կարողանում ապահովել, որ նշանակում չեք կարողանում ապահովել որպես պնդում, մենք հայցում ենք միջազգային հանրության ներկայությունը, որը կարողանա ապահովի Արցախում։ Բայց եթե դա էլ չի ստացվում, միջազգային հարություն, խնդրում ենք, գոնե Ստեփանակերտի եւ Բաքվի հետ երկխոսության մեջ մի այնպիսի հարթակ ձևավորենք, որը գոնե տեսանելի լինի դրան ԱՄՆ-ում վերջին անգամ, Շարլ Միշելի մոտ նախավերջին անգամ, դրանք անդադնչում են։ Չար միջազգային հարությունն էլ ասում է, չէ, մենք ոչ։ Ցավոք, ոչ թե միջազգային հարություն, ասում մենք չենք ուզում։ Միջազգային հարություն ճիշտ գործադրում է եւ ես հավատում եմ։ Միջազգային հարություն ասած Ֆրանսիան է, ԱՄՆ-ն։ Այո, եւ ես հավատում եմ այդ գործադրածին։ Եկեք Գերմանիա։ Բայց արդյունքը ցավոք չէ, ոչինչ, ոչինչ, դա գործադրեն ջանք չի, դա ոչինչ է։ Դրա համար ոչինչ ենք ստացել դրա։ Ես մի հատ այն յոթ պատմեմ, ասում եմ, կյանքում լոտոս չի շահել, ասում եմ գոնե մի անգամ առել ես, ասում եմ, չէ։ Չէ, չես առը, եթե լոտոն չես առը, ինքը կյանքում չի շահի։ Ամենա այս դեպքում ի՞նչ տես կոպտի դրսևորվի։ Աստված սիրեք ասում։ Եկեք ես բան մի զանին հարցնեմ, միչեւ դուք անեկդոտի շարունակություն ես ասում։ Ուղղակի մեր խոսակցությունից գիտեք ինչ է հիշացնում։ Այն հին ժամանակներում տումբլեր կար, չէ՞, կամ ինքը միացած էր կամ վառված էր, լույսը կամ միացած էր կամ անջատված էր։ Բայց հիմա ժամանակակից աշխարհը նայելա բաներ, չէ՞, որ պտտում ես ինքը մի քիչ ցուլանում, մի քիչ ուժեղանում, գույնա փոխում։ Հիմա քաղաքականությունը կամ կա կամ չկա չի։ Այսինքն Հայաստանը կամ անում է կամ չի անում չի Եվրոպայի նկատմամբ կամ Ռուսաստանի նկատմամբ, միտեղ մի քիչ շատ, միտեղ քիչ։ Հիմա ես ասում եմ, եկեք ցույց տվեք, ինչը մենք էլ ավել պիտի անենք, որ ավել ստանանք։ Ասեմ ինչ պիտի անենք։ Դուք ռազմական անվտանգության մասին եք խոսում, դուք չեք կարող մնալ արևմուտքի թշնամի ռազմական կառույցի մեջ եւ ռազմական աջակցություն ակնկալել արևմուտքից կամ անվտանգային պարշի, քանի դեռ հապքի մեջ են, վերջացա ոչ մի ռազմական աջակցություն։ Հայաստանը հապքից պետք է դուրս գա, թե չէ, պարոն Խաշակյան։ Հայաստանը հապքից պետք է դուրս գա, թե չէ, ասել ես։ Ոչ, չի ասել, ինչու Ֆրանսիան զենք չի տալիս։ Ես հասկանում եմ, որ չի տալիս։ Չէ, դուք անվտանգության մասին խոսացիք։ Անվտանգության անվտանգությունը բաղադրիչներից մեկը զենքն է։ Այո, եթե նույն վարչապետն ասում է, փողը փոխանցել են, զենքը չի գալիս, եւ եթե զենքն էլ չունի որ տա, որ ունենար հենա Ուկրաինայան կտանել օգտագործել, փողը չունի, որ փողը չունի, որ փողնել։ Ես ժողովա լինելու։ Ես բայց մի րոպե, մենք հիմա ինչ անենք, լսենք մեզ ներշնչենք, որ ԱՄՆ-ի լավ է, այսօր ԱԹՍ-ները խփել են, ԱԹՍ-ները 4 զոհ ա եղել, որից 2-ը ԱԹՍ-ով ազով է։ Ես կ
Չեմ ուզում մանրամասների մեջ գնամ, բայց ԱՏՍ-ի դեմ պայքարի շատ պարզ մեթոդներ կան, ձևեր կան։ Ինչի՞ մինչև հիմա։ Այո, գնանք ռազմագիտության, ես չեմ ուզում եմ ասել, պատանը ՆԱՏՕ-ի ռազմական դպրոցն է դեպքը։ Ռազմական ակադեմիան եւ ՍՍՄ գլխավոր շտաբին ոֆիցերները, հարց է չի։ Եթե ես ասեի, ինչի՞ Ֆրանսիան կամ ԱՄՆ-ն մեզ զենք չի տալիս ու դրա համար քննադատեի, դուք պետք է ինձ ասեիք, որ ես մանիպուլացում եմ, եւ ովքեր որ այդպես են ասում, նրանք մանիպուլացում են, որտեղ հասկանալի է, որ ողջամիտ չի Հայաստանը նրանցից առազինություն բանջի, որովհետև հատ կանթամա, ես դրա մասին չեմ խոսում, բայց ասում եմ, եթե մենք քաղաքական ասոցիացվածությունը արևմուտքի հետ շատացնում ենք, չենք շատացնում, իրավունք ունենք ավելին ուզել, ես կարող եմ ասել, որ ես նախկին դիվանագետ, որ մենք 90-ականների սկզբին շատ ավելի խոր ինտեգրացիա ունեինք արևմուտքի հետ, քան այսօր, անկամ Ղարաբաղի ԱԺ նախագահն է դժգոհում, որ շարունակենք դասնենք, չէ, շատ բան կարա ասի։ Նա ինչ հասկանում որ ինչ ասում դուք բան եք Նիկոլ Փաշինյանի հարցակնությունից ազգային ժողովում պարզեցին որ փաստորեն շվեդ խաղապարների գալու տարբերակել է եղել Արցախ, բայց ուղղակի իր մոտ հարց է ցակել այդ պահին, որ ինչ լեզվով են նրանք շփվելու Արցախի մեր հայրենակիցների հետ։ Հիմա այս պահին Վաշինգտոնում բանակցություններ են ընթանում, իհարկե ես մանիպուլյացիա չանեմ եւ ասել, որ միայն այդ լեզվի խնդիրն է եղել, որ ռուսներն են ընտրել։ Ամեն դեպքում Վաշինգտոնում ընթանում են այս պահին բանակցություններ եւ ակնհայտ է, որ Ռուսաստանում տեղի ունեցող իրադարձությունները ազդում են մեզ վրա, այն ինչի մասին մենք խոսեցինք։ Ինչ ազդ ցուն կունենա Հայաստանի Հանրապետության վրա նաև այս Վաշինգտոնյան բանակցությունները, ինչ արդյունք ենք մենք որպես հանրություն սպասում, պարոն Պապյանը լավ հիշեցրեց, 4 զոհ ենք ունեցել, այսինքն Արցախում Ադրբեջանը ռազմական, այսպես շանտաժի գործիքներ նաև կիրառում Վաշինգտոնում բանակցություններին զուգահեռ, խնդրեմ։ Դուք հարցը հռետորական եք տալիս։ Կարող եք հռետորականի տեղ ընդունել։ Չէ, որովհետև ինչ արդյունք կունենա բանակցությունները։ Մենք կոնկրետ լուծում սպասում ենք այս բանակցություններից Վաշինգտոնից, այդ հարտակային հարցը որ հնարավոր է լուծումներ ունենալ։ Որպես իշխանությանը մոտ գտնվող անձ, պարոն Խաժակյանը կարող պատասխանի, ես տեղյակ չեմ բանակցությունները ինչպես են ընթանում, ինչի շուրջ են ընթանում, ես կարող եմ կռահել, բայց չեմ կարծում, որ ձեր հեռուստադիտողներին շատ կհետաքրքրի։ Խնդրեմ, պարոն Խաժակյան, ուրեմն պարոն Խաժակյանը ոչ մի կոմպոնենտը գաղտնիք չի։ Առաջին հերթին այսպես կոչված առաջին տրեկով քննարկումները դրանք ավելի շատ վերաբերում են դեմարկացիայի, դելիմիտացիայի սկզբունքներին, ինչպես դա պետք է իրականացվի, ինչ հաջորդականության մեջ, եւ այստեղ դեռևս կան տալանթերցումներ, որովհետեւ անգամ երբ ֆիքսվում է սահմանագիծը երկու պետությունների միջև եղած, ինչպես արդեն այդ վերջին բանն էլ վարչապետը բաց ասաց, հա, որ անկլավների հետ կա հարց, բարձացվել է, քննարկվել է եւ այստեղ կան տարաձայնություններ, ինչպես ինչ հաջորդականությամբ հարցը պետք է լուծվի։ Մի մասը սա է հարցի քննարկման, մյուս մասը Արցախի արցախահայության իրավունքների պաշտպանության մեխանիզմները, ինչպես դա կարող է տեղի ունենալ, եւ մենք փաստորեն այս ամբողջ ընթացքում չենք նկատել, որ Հայաստանը մի զիջում էլ է արել, եւ եթե առաջ ասում էր, որ Արցախի եւ Բաքվի երկխոսությունը մասնակցությամբ տվյալ պետությունների ինչ որ ֆորմատում, այս բարակապակցությունը եւ երևույթը փոխարինվել է տեսանելի մեխանիզմով, որովհետեւ տեսանելի մի բան է արևմուտքի ներգրավվածությունը դրանում, այլ բան, այսինքն մենք այդտեղ էլ ենք զիջմանը գնացել, բայց դա էլ դեռ չենք ստացել։ Ըստ էության Ադրբեջանին, այսինքն արևմուտքին չենք զիջել։ Չէ, ըստ էության Ադրբեջանին ենք զիջել, որովհետեւ Ադրբեջանն է որ չի համաձայնում այս բաներին։ Արևմուտքը տեսանելի է որ ճնշում գործադրում, այսինքն Շարլ Միշելի հայտարարության մեջ, երբ ասում է իմ կողմից ավելացնում եմ, որ պետք է լինի նման երկխոսություն եւ մեխանիզմ, այդ մեխանիզմը դեռ չի ձևավորվել եւ քննարկումները։ Իսկ ինչ ակնկալիքներ ունեք այս հանդիպումից։ Հանդեպ գիտեք, այդ 75 թվի քարտեզների ընտրությունից հետո էլ կյանք կա, դա դելիմիտացիայի, ասենք, սկզբունքներն են, դրանք քննարկումներն են։ Հիմա ամբողջ արևմուտքը ընդունում է, չէ՞, որ Ադրբեջանը շարունակում է այդ ռազմական ագրեսիան, եւ դա փաստ է, եւ սրա հետ կապված մեխանիզմ պետք է կոնկրետ ստացվի։ Ռուսաստանը դա չի ընդունում եւ կարող է որ մեզ բարեկամ պետություն չի դրա համար։ Եվ ըստ այդմ նաեւ Հայաստանը հրաժարվեց ՀԱՊԿ-ի չակերտավոր աջակցությունից։ Պարոն Խաժակյան, իսկ Արցախի անվտանգային կոմպոնենտը, տեսնում ենք Ռուսաստանում ինչպեսի խժդժություններ են եւ դեռ հայտնի չի
Wagner-ականները կարող է Բելարուսից ատոմային զենքով որոշեն ինչ-որ գործողություն անել, այսինքն մենք չունենք որևէ երաշխիք, որ նման սցենարների ապագայում ականատես չենք լինի, այսինքն ավելի մեծ անկայուն Ռուսաստան չենք ունենա։ Այս պայմանագրում արևմտյան ֆորմատում բանակցությունը երբ որ ընդառնում են, այսօրի դեպ Արցախի խորհրդարանը ընդունում էր որոշում կամ պահանջեր ներկայացնում դադարեցնել Վաշինգտոնյան բանակցությունները, քանի դեռ Հայաստանի եւ Արցախի սահմաններին հրադադար չի հաստատվել հակառակ պարագայում բանակցությունների շարունակումը կնշանակի ադրբեջանական կողմի ագրեսիվ պահվածքի խրախուսում եւ միջազգային մակարդակով արտոնություն։ Արևմտյան ֆորմատը տալիս է անվտանգության այն բանաձևը, որ այդ անկայուն Ռուսաստանի հետևանքով մենք կարող ենք Արցախում ստանալ։ Արևմուտքը բանաձևը տալիս է, բայց այն Բաքվին բավարար չափով չի պարտադրում, բայց այն ինչ անում է Արևմուտքն ու Ադրբեջանը, ես ասում եմ մի պահ մի կողմ դնենք, որովհետև մենք անելիքի մի մասն ենք արել։ Մենք իրավիճակից ելնելով ասել ենք, որ պետքա լինի երկխոսություն, ուղիղ երկխոսություն, տեսանելի մեխանիզմ։ Ես կարծում եմ, եւ այսօր ինձ իրավունք են վերապահում, երբ ԱԺ-ի նախագահան Արցախի նման բան հնչեցրեց, իրավունք եմ ինձ վերապահում ասել, որ մենք մեր մասով մի քիչ քիչ ենք անում, որովհետև եթե Արցախը ոչ թե ասի, ես պահանջում եմ դադարեցնել Վաշինգտոնում բանակցությունները, բոլոր ձվերը դնի մի զամբյուղի մեջ, կոնե 1-2 անի մյուս զամբյուղ դնի, եւ ասի, որ ես պատրաստ եմ բանակցելու, պատրաստ եմ գալու Բրյուսել, պատրաստ եմ գալու Վաշինգտոն, եւ իմ խնդիրները բարձրաձայնելու, իմ կենսական խնդիրները, որոնք մարդու իրավունքներից են բխում, այդտեղ մեր վիճակը ավելի մի քիչ կբարելավի ըստիս։ Իսկ իրենք անում են հակառակը։ Արցախի դիրքորոշումն էլ է խնդրարույթ ձեր կարծիքով այսօր բանակցությունից խուսափում են նրանք։ Ցավոք սրտի նրանք, ցավոք սրտի նրանք, այսպես ասեմ, պարզ է, որ Բաքուն չի ուզում եւ դրա համար էլ հրավիրում է Բաքու, բայց կարող է անել ավելին Ստեփանակերտը, ցույց տալու համար աշխարհին, որ ինքը պատրաստ է այդ երկխոսությանը եւ բաց է դրա համար եւ ասում է հարթակը տվեք կամ խոսեք։ Հայաստանը կողմ է, որ միջազգային զորքեր մտցնի։ Չէ, Հայաստանը կողմ է, հայաստանը։ Վաշինգտոն գնում են, որ ինչ քննարկեն։ Մանդատ ռուսական զորքերի։ Լավ է, մանդատը ռուսական քննարկում է, Վաշինգտոնը հրավիրում է կողմերին, որ ինչ քննարկեն։ Ռազմական, եկեք մտածենք։ Չէ, բայց եկեք էստեղ էլ գանք էլի, սովորաբար դնում են ինտեգրացիան, ռուսական զորքերը պիտի դուրս գան, միջազգային զորքեր պիտի գան։ Մենք կողմ ենք թե դեմ ենք, եթե մենք կողմ չենք, այդ ամեն ինչը, եթե այդ զորքերը հայերեն սովորեն, Երևանի ձանքում են ասում են, դե լավ, մենք արդեն ստեյս չենք կարա։ Դուք ընդերցացեք դադարեցնեք, որ եթե արդեն բոլորը գիտեն դրա մասին։ Եթե ձեր պատկերացած բոլոր նախապայմանները լինեն, ըստ ձեզ Արևմուտքը պատրաստ է զորք բերի իջացնի Ղարաբաղ, հա։ Չէ, ինքը հիմա Վաշինգտոնում հրավիրում է, որ ասի, եկեք պայմանավորվենք, որ մանդատ տանք ռուսներին։ Եթե էպես եք պատկերացնում, չէ՞։ Ես ուզում եմ, այնքան երեխան են իրենք այդ ամերիկացիները, մտածում են, ո՞նց է այնպես Ռուսաստանը իր դիրքերը ամրապնդի Ադրբեջանում, Հայաստանում եւ Վրաստանում է լավ կլինի, միա դեռ բազա դնեն։ Դե տեսնում եք, այսինքն մենք ինտեգրացիան միանգամից ռազմա, որպեսզի մենք տապալենք, ասենք, գիտեք, մենք այստեղ հապ կա, բան, հանրության աչքերի ռազմական ինտեգրացիա չենք անում։ Ազնիվ ասենք, մենք կողմ ենք միջազգային զորքերին Արցախ։ Ես ասում եմ, մենք կողմ ենք, հայկական զորքերին Արցախում։ Եթե մենք դեմ ենք միջազգային զորքերին, ուրեմն վերջ խոսակցություն։ Հայկական զորքերին 150 անգամ գնացեք Վաշինգտոն, ոչ մի բանով դեից չեք գալու։ Բոլորը կողմ կլինեն, բայց բա ֆակտը բոլորը հասկանում են, որ հայկական կողմը այսօր ի վիճակի չի։ Այո, ես էլ եմ ասում, որ բա ֆակտը այսօր Ռուսաստանի դաշնությունը ի վիճակի չի պաշտպանել, ինքը չունի ոչ ոչ ցանկություն, ոչ էլ վիճակ։ Զարված են բոլորը։ Պարոն Ղասյանը դրա համար ներկայացնում է նաև մեր համար ցանկալի բան՝ արևմտյան ռազմական ներկայություն, գոնե ինքն պատկերացնում է։ Ոչ թե ցանկալի պարտադիր պայման, որը ինչ-որ զսպող գործում կարող է լինի Ադրբեջանի նկատմամբ, բայց ես ինչի եմ ասում, թե թող հայկական զորք լինի, ծայրահեղացում եմ, որ դուք էլ արդարացիորեն ասում եք, բոլորը հասկանում են, որ դա չի կարա լինի։ Ես էլ հասկանում եմ, որ արևմուտքի ներգրավվածությունը չի կարա լինի։ Այսինքն հասկանում եմ։ Չէ, վիճելի հարց կա, այս բաժակը հիմնա թե ձերնա։ Վեճա գնում։ Այո, չէ։ Եթե ես եմ պահում ձեռս, դա չեղավ, չէ, Արթուր։ Պիտի Ռոբերտը ձեռը դնի երրորդ անց, որ մենք ճիշտ օրենքի բանով։ Այո։ Պարոն Պատյանի 21 թվականից վերած բոլոր փաստաթղթերը ցանկալի կլինի Ռոբերտը բաժակը։ Մենք որոշենք այս բաժակը ու։ Հիմա Ռոբերտը չի ցանկանում դամեր վեճի մեջ Նիկոլ Պաշինյանի, չէ։ Հիմա հասկանում եք, եթե մենք ցենք իրար հարված է, ռոբերտը չի ցանկանում դիջելի հարվածներից մեկը, միրոպը։
ամբողջ աշխարհի կառուցվածքը հետ էլն է վիճելի հարցում ներգրավում են միջնորդ։ Այո, այո։ Ահա, դրա համար եւ անվտանգությունը ապահովելու համար նույնպես ներգրավում են միջնորդ։ Այո։ Մենք հպարտանում ենք, որ 30 տարի մենք անվտանգությունը ապահովում ենք մեր ուժերով։ Խոցելի կողմը այն էր, որ Ադրբեջանն էլ ինչ որ պահին բռնեց, ասեց դուք մենք էլ մեր ուժերով ենք ապահովում։ Այս եկեն եկանում, մենք մեր ուժերով հետ ենք բերել, չգիտեմ ինչ, բան, եթե թողենք այդ սախ դիսկուրսը կողքել։ Հիմա հարցը շատ կոնկրետ է իմ կարծիքով։ Կամ մենք կողմ ենք, եւ եթե մենք կողմ ենք իմ կարծիքով, քաղաքականության համար կա տիրույթ գործելու։ Կամ եթե մենք դեմ ենք, եթե մենք չենք քսի շրայլություն մեր կառավարությունը, Նիկոլ Փաշինյանը իրեն չի կարա թույլ տա այդ հասարակ հարցում ենթադրենք, հա, տենց պարզացրինք էլեմենտների։ Ասի, այո, մենք կողմ ենք։ Միջազգային բան։ Եթե այդ հնարավորությունը չկա, մենք ունենալու ենք անիմաստ, ախ, կա պարող ու կա։ Ինձ ինձ մոտ տպավորությունա, որ Նիկոլ Փաշինյանը եթե վաղը ներում են բանի համար, էլի, որ Չէ, չէ, ես ուզում եմ հիշեցնել, որ այսօր աշխարհում, ասենք միացյալ նահանգները զբաղվում են այն իրավական հիմքի որոնումներով, որը հնարավորություն իրենց կտա միջամտելու, այդ թվում ռազմական միջամտություն իրականացնելու առանց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի։ Արցախում այո, եւ երբ որ խոսքվեց responsibility to protect սկզբունքի մասին, դա հենց այն սկզբունքն է, որ 4 պայմանների դեպքում ցեղասպանության վտանգ, պատերազմական անցագործություններ, մարդը եւ այլն, եւ այլն, այդ դեպքում եթե եւ եթե տվյալ երկիրը ձախողում է ապահովել սեփական քաղաքացիների անվտանգությունը, իսկ եթե մենք ընդունում ենք իսկ Հայաստանը, որ Արցախը Ադրբեջանն է եւ ձախողել, հա, այս բոլոր քննարկումները բաները դրա համար է պատրաստվում է իրավաքաղաքական եւ տեղեկատվական հիմք, որբիսի Ռուսաստանի վետոն շրջանցելու հնարավորություն լինի, որտեւ Ռուսաստանը չեն տալու։ Ես հասկացա, ես հասկացա։ Հիմա մենք կարող ենք դիմենք, ասենք ես հասկացա։ Ինչպես տալու իսկան դա։ Ես ուզեի մտնեն Հարաբաղ։ Որպես ասոբի պրիբլիժոննի իշխանության, հա, հա։ Գնամ ես խորտամ, ասեմ, պարոն վարչապետ, եթե դուք հայտարեք, որ այս 300-ների եւ ռուսական տետանկերի փոխարեն մեզ պետք է, որ դուք գաք 30 պետրիոտներով եւ 50 աբրամսներով, մեր բոլոր հարցերը աղավաղեք, հաստատ են մենք գլխի չենք ընկել, որ մեզ նրանք պետք չեն, նրանք են պետք, այ որ մենք ասենք, ոնց որ պարոն Կասյանն ասում ենք ցանկությունը հայտնենք, մի 30-ը պետրիոտը ի՞նչ է, ախ, այդքան տվեցին չէ Ուկրաինային։ Այնտեղից մի դիվիզիոն առանձնացնեն, բերեն մեր բոլոր հարցերը։ Պարմիսկանը ուզում է առաջարկել։ Մենք չենք ուզում, որ ուղարկեն։ Չենք ուզում։ Դուք ուզում եք պարզ կարող։ Այո, ես ուզում եմ, որ Հայաստանի ոչ մի նշան, որ մենք իսկապես ուզում ենք մեր բանակը բերել այն վիճակի, որ ուժային բալանսը վերականգնվի։ Մենք ուզում ենք։ Մենք նկատի ունեմ այս դալիճում հավաքված, գուցե մի հոգի բացառությամբ։ Այո։ Ես եմ հաստատում։ Բայց մենք ուզում ենք, եւ դրան հասնելու մի ճանապարհ կա։ Գալ իշխանության, ունենալ լծակներ եւ իրականացնել այդ ռեֆորմները։ Այս քաղաքական ուժը խոսեցինք, ամեն ինչ անելու է, որ ոչինչ չանի։ Իսկ այդ ճանապարհով մենք հեռու չենք գնալու։ Դրա համար լուծումը մեկն է։ Պիտի լինի քաղաքական ուժ, որը կգա եւ դա կանի։ Այդ քաղաքական ուժը այսօրվա եղած քաղաքական դաշտում չկա։ Այսինքն ոչ հանրային ներկայացումը, ոչ վստա։ Այսինքն գոյություն ունեցող քաղաքական գոյություն ունեցող քաղաքական ուժերը չունեն ոչ այն հանրային աջակցությունը, ոչ այն հեղինակությունը, ոչ այն ռեսուրսը։ Հիմա կան խնդիրներ, ինչպես լուծել այս խնդիրները։ Այդ խնդիրները չեն լուծվելու, մինչև այս իմ ասած խնդիրը չլուծվի։ Այդ եթե սпасենք Պետք չի սпасել։ Պետք չի սпасել։ Եթե սпасենք ընտրությունների։ Չէ, չէ, պետք չի սпасել։ Մինչև այդ ընտրությունը, այ մեր քննի, ոնց որ սաստացրել երկրորդը հասունանում ես։ Որտեղ որտեղ գալի սա մի իրավիճակ, ես հիշեցնեմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետությունում իր անկախության տարիներին մի դեպք անգամ չի եղել, որ ընդդիմությունը ընտրությամբ գա իշխանության։ Էս եկեք ֆիքսենք այս բանը։ Մի դեպք անգամ չի եղել։ Դուք ճիշտ եք ասում։ Շնորհակալ։ Դրա համար դրա ասի անկախության տարիներին 90-ից։ Խնդիրը այն չի, որ ընտրությունները լավ չեն գնում կամ վատ են ընթանում կամ խնդիրն է, որ չկա այն քաղաքական
դաշտը կամ այն միջավայրը, որտեղ կծնվեն են քաղաքական ուժերը։ Դե հիմա սա ունենք, պարմիսկան, ի՞նչ։ Ահա հիմա պետքա փոխել դա, որովհետև քաղաքական խնդիրը պետքա լուծել քաղաքական ճանապարհով, իսկ դրա համար պետքա քաղաքական ուժեր։ Այսինքն դուք առաջարկում եք Ադրբեջան, Ռուսաստան, ԱՄՆ ասել մի ռոպե, պաուզա տվեք, մենք գնանք ստեղծենք մեր երանելի քաղաքական ուժերով։ Իշխանությունը կգանք ձեզ հետ կխոսենք, հա՞։ Ինչպես նաև հիմա պաուզա է, մենք պետք է կարողանանք այդ պաուզան օգտագործել։ Դա պաուզա է։ Մենք պետք է կարողանանք վերագտնել մեր այն քաղաքական միտքը, հա, եթե երբևիցե դա ունեցել ենք, եւ ստեղծենք այդ։ Դրա համար ի՞նչ է պետք։ Ես վախենում եմ, պետք է բառից, պարոն, դրա համար պետք է արվում է ինչ որ չափով, բայց բավարար չի արվում։ Եվ ի՞նչ է պետք, որպեսզի ձեր հերոստադիտողները բոլորը ներգրավեն քաղաքական դաշտի կայացման գործում, անձնական մասնակցություն ունենան, ուսումնասիրեն մարդու իրավունքները ինչ է, ինչ է ընդհանրապես քաղաքագիտական եւ հասարակագիտական պարզ տերմիններին, հասկացություններին, գնան դասագրքային կամ գոնե Վիկիպեդիայի մակարդակում հասկանան, որովհետեւ եթե իրանք քաղաքացի չեն, այդ մարդկանց չստեղծած քաղաքական դաշտն է լինելու այս, բայց որպեսզի իրանք լինեն իրավագիտակից եւ պատասխանատու, իրանք պետքա տարական գիտելիք ունենան, որը չեն ստացել։ Մենք ոչ մեկս չենք ստացել։ Ինքնակրթությամբ ենք ինչ որ ձեւով զբաղվել, գուցե, չէ, պարոն Պապյանը երի բացառություն։ Հա, չէ, կներեք։ Նու ես նկատի ունեմ մեծամասն, ոչ թե ոչ մեկս էս դալիճում չէ։ Իրատեսական է, շատ իրատեսական է։ Վիկիպեդիա կարդա, տես կարդա։ Քաղաքացիներից, եթե 3 միլիոնից գնա 300,000-ը կարդա, 300,000-ից 300,000-ը հասկանա, ինչ է կարդացել։ Թող գնան կարդան, բան չունեմ ասում։ Դեմ չեմ։ Թող զանգեն ձեզ, ես չեմ ասում, որ կարդալը միացանակ է։ Հիմա հարց, Երևանի ընտրություններում պարզ է, որ եթե ԿՊ-ն պարտվի, դա վերջնա։ Ոչ, դա վերջը չի, դա սկիզբնա։ Որովհետև դա նշանակում է հաջորդ ընտրությունները, որ գալիս են խորհրդարանական, արդեն բան։ Հիմա մեր քաղաքացիները ինչ անեն։ Օրինակ ես այս խոսակցությունը միջև 100 հազար։ Մենք ոչ քաղաքապետի տեսակով տարվում ենք, շատ տպավորությամբ Հունաստանում։ Հունաստանում մարդկանց մոտ չկա հարց, եթե Պողոսը չլինի, բա ով լինի։ Որովհետև Հունաստանում կա քաղաքական դաշտ, կան քաղաքական ուժեր, կայացած գաղափարական կամ կիսագաղափարական, չգիտեմ, որոնք թիմ են եւ ունեն այն ռեսուրսը, որով գալու են եւ անեն։ Խնդրում եմ, եկեք մենք թեմայից շատ չենք։ Ավելի պարզ ասեմ։ Պարոն Ղուկասյան, մարդիկ համարում են, որ իրենք եղունգ ունեն ու կարող են ուզում, որ բալկոնում, մարդու բալկոնում կքնարկեն, խնդրում եմ, որ իրեն ինքը չի իմանա, ինքը ում պիտի քվեարկի, ինքը պիտի քվեարկի լուսավոր Հայաստանին, թե ում մարդիկ ունեն իրենց Պարոն Ղուկասյան, մեր թեմայից շատ ենք շեղում։ Մենք խոստանում ենք Factor TV-ին անպայման կլուսաբանի եւ բանավեճեր կկազմակերպի Երևանի ավականու ընտրությունների թեմով եւ կգրավիրենք պարոն Խաժակյան, միգուցե ձեր քաղաքական ուժը մասնակցի այլ ուժեր այդ թեմային, մենք մանրամասն կանդրադառնանք։ Մենք ժամ 16 րոպե խոսեցինք բավականին լրջագույն խնդիրների մասին, լուրջ բանավեճ տեղի ունեցավ։ Չթվարկեմ այն սպառնալիքները, վտանգները, որ մենք այստեղ նշեցինք, հա, արձանագրեցինք, որպես ամփոփիչ խոսք կխնդրեմ յուրաքանչյուրս 1-2 րոպեի սահմանում, ինչ անել, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը, Արցախը գոնե նվազագույն վնասներով դուրս գան այս իրավիճակից։ Սկսենք ձեզնից, պարոն Ղուկասյան։ Դեմ քվեարկել ԿՊ-ին Երևանի ընտրություններում, սա այն է, ինչը որ քաղաքացին, որ նստած նայում այս հաղորդումը, ինքը անձամբ կարող է, ուրիշ ինքը ոչ մի բան այս պահի դրությամբ, այլ առաջարկ չկա։ Կար առաջարկ ստորագրել կրիմինալիզացման նախագիծը, չէ՞, ոնց որ թե, բայց դադարեցրին, ես լավ չեմ տիրապետում, հա, սա եկ, հիմա երկու քաղաքական գործընթաց կար Հայաստանում, մեկը ընտրությունները, որոնք հունիսի 4-ին պիտի լինեին, իդեպ, եթե Հայաստանը ժողովրդավարությունը իսկապես գնահատեր որպես բան, էլ արտահերտ ընտրություններ չկարա լինի քաղաքում իշխանություն առանց քաղաքապետի, ոնց որ հիմա է, դա աբսուրդ է, բայց փաստ, որ մենք հիմա սպիսի վիճակում ենք գտնվում։ Եվ երկրորդ գործընթացը կրիմինալիզացիան Արցախի Ադրբեջանի կազմում, հա, այդ գործընթացը, երկու իրական process, որտեղ մարդը կարա ունենա մասնակցություն,
Որտեվ այս խոսակցություններում մարդիկ չեն կարող ունենալ մասնակցություն, իրենք կարան միայն լսեն, մենք ինչ խելացի մտքեր ենք ստեղ փոխանակում իրար հետ եւ այլն կարան համաձայն լինեն, համաձայն չլինեն, բայց ազդել ֆիդբեք չկա։ Կա, այդ նորից եմ ասում, շատ պարզ կյանքում դու ինչ կարաս անես։ Եվ քաղաքացու համար այսօր դաշտ ինչ որ բան անելու շատ փոքր է։ Միտինգի կարա գնա իր անհամաձայնությունը բարձրաձայնի 1, եթե այդպիսի միտինգներ լինեն, առաջարկվեն, ինչ որ նախաձեռնեն եւ այլն, կարար, հիմա վստահ չեմ այդ գործընթացը գնում է թե չէ, գնար ստորագրեր կրիմինալիզացիան Արցախի այդ օրենքի օգտին, դա քաղաքացիական նախաձեռնությամբ 50,000 ստորագրության դեպքում դառնում է արդեն քաղաքական process ազգային ժողովի համար եւ այլն։ Եվ կարա գնա իր անհամաձայնությունը Նիկոլ Փաշինյանի քաղաքականությանը մատուցի Երևանի ընտրությունը։ Շնորհակալություն, պարոն Ղուկասյան, դուք ԿՊ-ն հակակարողություն արեցիք, մենք ամենակարևորը որ նրանք էստեղ չեն կարող պատասխանել, դա ֆիքսենք, խնդրեմ դիկին Կարապետյանց։ Իսկ կարծում եմ, որ մեր հասարակությանը դիտավորությամբ հետևողական տանում են այդ պարտվողական թույլ լինելու անպայման ցեղասպանվելու վարիանտ չկա, չցեղասպանվեք, ինչ էլ անեք ցեղասպան, խելոք նստեք, ինչ շեֆը կասի, տենց էլ կանեք։ Ուղիղ հակառակը, մենք հնարավորություն ունենք եւ մենք ժամանակ ունենք, որպեսզի կարողանանք, ա շատ լրիվ համաձայն եմ, ինքնակրթվել է իր կողմից, գիր կարդալը մի կողմից, փորձենք հասկանալ, թե իսկապես որ ուժերն են, որ կարող են ձեզ առաջարկանել, ռեալ առաջարկանել, փորձել գտնել ձեզ հետ ձեր համախոհների համախոհության մեջ մարդկանց, չհուսահատվել, չհիասթափվել, չվախենալ, որովհետև մեր պետությունը, մեր հայրենիքը մենք ենք պաշտպանելու, մեր երկրում որոշումները մենք ենք կայացնելու, եւ եթե անհրաժեշտ լինի իշխանությունը փոխել, այո, իշխանությունը փոխվելու է, եթե անհրաժեշտ լինի միջև հերթական ընտրություններ, այդ թվում նաև ապստամբելու ձևը, որտեղ դա մեր սրբազան իրավունքն է, ապստամբելու իրավունքը, մենք կարող ենք նաև ապստամբել, եթե գտնենք այդ ուժերը, այդ ֆորմատները, այդ ձևաչափերը, այդ խմբերը, կարողանանք բավարարման անենք, միավորում ունենանք, ասում եմ, հեսա դուրը ծեծում են, ներս են մտնում, չէ՞, բաներ որ, թե ուղի եթեր չի։ Մի խոսքով չհուսահատվել, չվախենալ ու ձեզ համար որոշում կայացնել։ Մենք ուզում ենք պետություն ունենալ, թե չենք ուզում պետություն ունենալ։ Շնորհակալություն, Տիկին Կարապետյան, բայց պարոն Խաժակյան, խնդրում եմ, եկեք Երևանի ավականո թեմայով չխոսենք, մեր թեմայի շրջանակում։ Պարոն Խաժակյան, մի քիչ շեղեց, հասկանում եմ, լավ հնարավորություն է ձեր ծրագրերից խոսելու, բայց ամեն դեպքում մեր թեմայով։ Եթե մենք էլի տանենք, հա, Ռուսաստանի հետ անալոգիային, կրկին մենք պետք է միշտ հասկանանք, ինչ-ինչով ենք փոխանում, չէ՞։ Հիմա նախորդ խորհրդարանական ընտրություններին լավ ընդդիմություն ենք, վատ ընդդիմություն ենք, Լուսավոր Հայաստանը եւ Բարգավաճ Հայաստանը փոխանինվեցին Հայաստան Դաշինքով եւ պատիվ ունենով Սերժ Սարգսյանով, Ռոբերտ Քոչարյանով։ Հա մենք մի բան էլ մենք չենք, բայց որ ասեմ, վստահաբար հիմա ինչ որ կա ավելի վատ է, ես դրանում համոզված եմ։ Դրա համար մի քիչ մեր ցանկություններում պետք է զգուշ լինենք, հա, այսինքն քաղաքում ԿՊ-ն կարա իշխանազրկվի, Լուսավորը լավ լինի, կարա քաղաքական էր պարոն Խաչակյան։ Չէ, կարա նաև թաթարացման process լինի, վատ լինի, դրա համար ուզում եմ ասեմ, մենք մեր ցանկություններում պետք է մի քիչ զգուշ լինենք, եւ նույնը վերաբերում է նաև արտաքին քաղաքականությանը, երբ մենք ասում ենք, որ այ Ռուսաստանը, եթե ունենա ներքին խնդիրներ, մենք դրանում կշահենք, ես դրանում կատեգորիկ կողմ չեմ, մենք կշահենք, եթե Ռուսաստանը գնա ժողովրդավարացման ճանապարհով, այն ճանապարհը, որը գուցե թե սկսել էր խորթային միության փլուզումից հետո եւ կիսատ մնաց, նույնը վերաբերում է իդեպ Թուրքիային, որովհետեւ Թուրքիայի ընտրությունների ժամանակ մեր շրջանում ձևավորվել էր ինչ որ սպասում, որ եթե ընտրվի Քլիչդարոğlu-ն, ով բավականին մեծ քանակությամբ ձայներ տարավ, այ հայերի համար ավելի լավ կլինի, ոչ, ավելի լավ կլիներ, եթե Թուրքիան իսկապես գնա ժողովրդավարացման ճանապարհով եւ արևմուտքն էլ մի քիչ ավելի շատ ճնշում գործադրեր Թուրքիայի վրա այդ ճանապարհով գնալու համար։ Մենք այս գործընթացներից պետք է ակնկալենք Արցախահայության իրավունքների պաշտպանություն, Հայաստանի սուվերեն տարածքի պաշտպանություն եւ մեր քաղաքացիական ներգրավվածությամբ կամ քաղաքական ուժերն էլ քաղաքական ներգրավվածությամբ մղեն ճիշտ որոշումների եւ ոչ թե ծայ
հայրայեղացված որոշումների, որովհետև ես հաճախ երբ փորձում եմ որոշում կայացնել եւ ինչ որ երկու բանի առանցում եմ եւ լսում եմ երկու ծայրահեղ կարծիքներ, սկսում եմ անտեսել երկուսն էլ, որովհետև ծայրահեղացված կարծիքներ են, դժվար է լինում ինչ որ օպտիմալ բան վերցնելը։ Եթե հասարակության շրջանում այդ ձևավորվի նաեւ այդ բալանսավորված կարծիքը, շատ ավելի հեշտ կլինի իշխանությանը պարտադրել գնալ այդ որոշումների եւ նաեւ տեղի կունենա ինչ որ պարոն Իսկարյանը ասում, որ հասարակությունը իր ընկալումների մեջ կլինի ոչ թե տրաֆարետային ընկալումներով, այլ բովանդակության մեջ։ Պարոն Իսկարյան, խնդրեմ, հասկանալի է կրթվածության, ժողովրդավարության սկզբունքներն, արժեքներն, ընդհանրապես մոտենալը շատ կարևոր է յուրաքանչյուրիս համար եւ յուրաքանչյուր քաղաքացի պետք է միտվի նաեւ ջատագովի այդ սկզբունքները եւ իր ընտրությունները մի օր, եթե դրանք տեղի ունենան, կարիք լինի կատարել այդ պրիզմա, բայց ամեն դեպքում մեր թեման այս քննարկման արտաքին քաղաքականությունը եւ Ռուսաստանում տիրող իրավիճակը, նաեւ Վաշինգտոնում կամ բանակցություններ, ձեր գնահատականները եւ սպասելիքները նաեւ այդ հարց։ Մեր ակնկալիքները արտաքին աշխարից լինելու են մեր վարքին եւ մեր արժեքներին համապատասխան։ Աշխարը մեզ գուցե ինչ որտեղ փորձի կրթել, օգնել եւ այլն, հա, որ սովամարտ չլինենք հիմա Աֆրիկայում, էլ շատ պետությունների օգնում են, բայց արդյոք մեր ուզածը դա է։ Հիմա եթե դա չի, գալիս ենք այն իմաստացին։ Շատ կարևոր է, որ մենք գիտակցենք, որ Հայաստանը այլ ընտրանք, քան ժողովրդավարությունը այսօր չունի։ Այսինքն, մեր ճանապարհը, եթե մենք ուզում ենք որպես ժողովուրդ, որպես ազգ շարունակենք պատմության մեջ լինել, մենք պետք է ընտրենք մեր մասին որոշումներ կայացնելու այդ ճանապարհը, որ մենք կայացնենք մեր մասին որոշումներ, մեր վերաբերյալը, ոչ թե Կրեմլում կամ Ստամբուլում կամ մեկ այլ տեղ։ Իսկ որպեսի դա լինի, շատ պարզ է, շատ պարզ է։ Պետք է քաղաքացիներ ունենաս, այսինքն ժողովրդավարությունը հենվում է իրավագիտակից եւ պատասխանատու քաղաքացիների վրա։ Հիմա թող յուրաքանչյուր հերոստադիտող իրան հարց տա, ինչքանով է ինքը իրավագիտակից, ինչքանով է ինքը իր իրավունքները իմանում, ինչքանով է ինքը պատրաստ պայքարել անարդարության դեմ, ազատության համար, ինչքանով։ Երբ որ մենք դա կունենանք, ամեն մեկը կկանգնի, կասի, ես պատրաստ եմ պայքարեմ, այդ մարդը կգտնի իրան համախոհներ եւ մենք կունենանք այդ քաղաքական դաշտը, որը մեզ պետք է այս վիճակից դուրս գալու համար։ Եթե չէ, մենք միշտ ընտրությունը անելու ենք վատի եւ վատագույնի մեջ որպես ժողովուրդ, որովհետեւ ոչ իրավագիտակից մարդուն շատ հեշտ է մանիպուլացնել, խաբել, դաշտը նենց սարքել, որտեղ փողով ամեն ինչ կարելի է, մարքեթինգի հարց է, դաշտը նենց սարքել, որ միշտ մի 50 տարի Քոչարյանը չլինի, բայց մենք էլի Քոչարյանի վախից գնանք Նիկոլին ընտրենք։ Պետք չի, դրա համար այդ է ճանապարհը, ես առաջարկում եմ այդ ուղին։ Շնորհակալություն։ Պարոն Պապյան, 4 մասնակիցներին թեև խնդրեցի ամեն դեպքում զերծ մնալ ներքաղաքական տիրույթում, այսպես մեր խնդիրները լուծումը գտնել, միգուցե այդտեղ է, բայց ամեն դեպքում կխնդրեմ գոնե ձեր մեկնաբանությունը արտաքին այսպես ասպեկտներ ունենան։ Հայաստանը կանգնած է մեծագույն վտանգների շեմին։ Հայաստանը ժամանակ չունի ճիշտ է քաղաքացի դաստիարակել եւ այլն եւ այլն, Հայաստանի փրկության միակ ուղին ռազմա քաղաքական եւ տնտեսական խորը ընդլայնած հարաբերությունների զարգացումն է արևմուտքի հետ, մասնավոր միացյալ նահանգների, կհասնենք դրան, կարժևորվենք, դա միգուցե մեր արժեքային ընդհանրության տարբեր իրավաքաղաքական պայմանագրերի բանի վրա, ուրեմն մենք ունենանք բավարար չափով դիմադրողական ուժ, զենք, զորք, դիվանագիտական ինֆորմացիոն աջակցություն, մենք կգոյատևենք։ Չի լինի, Ռուսաստանը մեզ ծախելա, ծախելու է, մաս-մասա ծախելու, այն օրը ռուս դիվանագետն ասմա, դե ասմա Սյունիքի տարածքը վիճելի է, դրա համար մենք ասմա կապանում որոշել ենք բացել հյուպատոսարան, որպեսզի ցույց տան, որ մենք ձեզ աջակցում ենք, հասկանու՞մ եք, արդեն ուր ենք ասել, եւ սա կոչվում է դեռևս մեզ աջակից, դաշնակից, այսինքն սա դաշնակից իսկական, որտեվ այո, մենք լրջագույն խնդիրների առաջ ենք կանգնած, մնացած արդեն, երբ որ մենք ոնց որ ասած էս հրատապ, ինչպես դուք ունեք ծանր հիվանդ, դուք պիտի հանեք այդ հիվանդից, որ ինքը չմահանա,
միգուցե շոկային, միգուցե ցնցումային ինչ որ բաներով, բայց հետո արդեն կարողանանք աստիճանաբար, այո, այդ ամբողջը գնալ, երբ որ մենք ունենանք այո ժողովրդավար երկիր, երբ որ կունենանք արդեն մեր հարաբերությունները ավելի խորքային կլինեն։ Այսօր հարաբերությունները կարող են միայն փոխադարձ շահերի վրա լինել, դա էլ արդեն ուրիշ խոսք։ Շնորհակալություն, պարոն Պապյան, հարգելի հեռուստատեսողներ, Factor TV-ի տաղավարում բանավեճ են կազմակերպել Ռուսաստանում զինված ապստամբության փորձի դրա հավանական հետևանքների մասին Հայաստանի Հանրապետության Արցախի վրա, ինչպես նաև խոսեցինք Վաշինգտոնում ընթացող բանակցություններից։ Factor TV-ում այսօր հյուրընկալել ենք Գարեգին Միսկարյանին, ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն Նինա Կարապետյանցին, Հելսինկյան ասոցիացիայի նախագահ և իրավապաշտպան Անդրեաս Ղուկասյանին, հայ կառուցողական կուսակցության ղեկավար և քաղաքագետ Դավիթ Խաժակյանին, Լուսավոր Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ Արա Պապյանին, ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ դիվանագետ։ Շնորհակալություն, որ եկաք Factor TV, շնորհակալություն նաև ձեզ մեր եթերին հետևելու համար, հաջողություն։